Mylus Jorres. Und zack. Und hat Ramadrizione. Наш хискнат сам на задание. Не-не-не. Байра. Наш хискнат сам на задание. Вообще, Микичка. Поезда им на кону мне. Он сажорес. Байлос, Гарден. Байлос, Тико. Барев Александжен. Արավ տիկո կան խաչատրան Հոնց է կա Այյ Մպուպ գլիտ է Այդ խչայի հետ ես հա լավ հարցեր Այս սա ճագին Չէ դա ջան թույլ ես Հզա կպնեմ լավ դե եթե տենց ես էլա Շորակի կբրս է սար ճիշտ է ես խիեպ տկլոր Շա Վերխ չունեմ դա լավ պարզա Թոք բիստրա իգրա սոլո ՖՊՊ պայիխելը А, гаси. Го. Копи. Позвал Discord пути. Лайтна, лайтна. Левела нинча. Ահ Հավայի բանը հետ ալի լևելի համար, նոյս Հա, հար լևելի համար ես եմ գիտ, նոյս Բարև Ինչկա Սենց էլի յոլա պուբը գլայտում բա ոնց ենք մի իրար հետ կպնում հաղանք մի հետ տենանք ինչ ասում Սենց կգրեմ Ահա Նորմալն սվակ ու տեպյա կակ Այսա է լեգ եմ բաց Վաստե ոնց են դրուկ դալի Ale fajne, co jest komentarz do tam. Wszystko, joga. Regelem. Regel jest, że ty? Bardzo stąd. Ja tam jest, i czy jest tam, tam... A, chyczo, na jakie, warew, chyczo. Good. Tak. Սյո, խչո, դու հմի ես գալի, թե նեկստ Հա, արդեն հա Բա, ոնց եմ եմ իտս կա, ա, լավ, ոկ Չէ, ա, դուք վիգրե չեք, ես Հա, ես ուժը մեջ Սյո, խուրջի ա, ես խաղը Հա, դավի Ուրա հաղոտի է Քրոմքս ինտերվեյս, ահա Նազատ Բրադոլջ Սակ Հալա բլուս Սուդա Սակ Ատրադիս տրյոխ իգրակով եմ պետի նեմ չիշտ է Այյայյայ
ու սխմ եմ էրանգել, որովհետև էրանգելից լավը չկա, ու փորձենք գտնենք։ Բարև Գոս ջան, լավ, դու ո՞նց ես։ Չէ, նոր եմ զարթնել, Սերոժ ջան։ Բարև, բրատ։ Այս Այ։ Ունենք ինչ ասում ես խաղը։ Բայց խիչ ենք մտնում խաղ կրինք ուժը։ Պարզը դե գո նեքստ։ Բարև Սաշի ջան, մերսի վրատս երկիա, որ բոտ պարտի է, ինքնա որ կա, բրատ, ինքնա որ կա։ Մերսի $2 համար, բրատ։ Սուրբ Սարգիս, օպա։ Ոնց ես Սաշ, ինչ կա, բրատ։ Այս ինչ բոմբ բան ես դնե։ Top 10 of rabies. Yeah. Let's chill it. Mama, you're a little too much. Yeah. Hey, that bunny connection. Hey, what's up? You're going to sing the song about with no words. Did you think you're a fool or something? Got no limit about. Got no limit about. No stress. No stress. Բա ուրա, ուրա ում կպեմ։ Ին կտնուլ ես։ Բաղթի մեկ։ Ի մեկն են առավ իշտ ասել։ Եղլա էլ է պուբջի ում։ Ինչպես։ Ау. Գնաս։ Բայց ինչ կանես։ Ես այնտեղ եմ աշխատում։ Կաշխատես, բայց ինչ կանես։ Մեկը լինենք ամբաժան։ Ամբաժան։ Մեկն էլ Աստված մեզ պաշտպան։ Աստուան մեջ տաս մոտս։ Սուրբ Սարգիս ես կգնամ։ Գնաս, բայց ինչ կանես։ Երկու հատ մոմ կբարե։ Մարը վայկան եմ դնդավ, դու ոնց ես եղպեն։ Լայքեր եմ իմ առասը։ Մեր բարդում ապրում էր։ Հուսիկ։ Վարդակույն։ Հուսիկ։ Հերը նրան ասում էր։ Մոսիկ։ Հել չաղաքնեց վարդակույն։ Հուսիկ, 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 ուրիշն ենք սկուլ։ Մեկ Դե գո սկուլ, միան տրազմինը չնի։ Մեկը դու ուրլը մի քանի կատ կես խացրն է, որ բոտերը մի 50% կզանի ուրը։ 53 Զապիկ, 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 հա լավ, 53 Վարդագույն, վարդագույն։ Չէ, չէ, մեզ եմ ջան։ Վեշնի բրնում էր մի հատ։ Ջոկեր։ Ապել է մի հատ։ Ռոկեր։ Նրան վեշնի ասում էին։ Արիստելանո։ Շորտ են կանքրում։ Ասը Ֆորտնե դիչ։ Ես Ֆորտնա չեմ է խաղ։ Լավ ես, լավ։ Սու թռնելու համար է։ Նպ կրենք էլ ես խաղը։ Ենքան վաղ տոպ մեկ չեմ վեկալ է։ Սրա ռեժիմ էլ կա 4-4-ի դեմ։ Ինչ ռեժիմ։ Արկա զայելի ոչ են 4-4-ի դեմ։ Ա, յանի Հավայի։ Նու Հավայիան դու ինչ նկատի ունես։ Արկա դա։ Ախ, բեր հասեն սովորական բոյ չի էլի, էլի լուտ ես վեր։ Սա շարած։ Ոնց էր կայսում դեմ։ Սարգիս ես կգնամ։ Ես կանդրբաշ։
բոտ։ Երկու հատ։ Դա բայց բոտ։ Արան ձեզ այնը ծեի եկան։ Էդա, էդա։ Արա սկվադ են խաղում, հորը սարե։ Ինչ ես անում, էլ սովորցրում ես, ես մորացել եմ, որ սկվադ են խաղում։ Մամբոյի դիակին եմ մենց կղպեի անգիրսը նրան, բայց ես արը լավ արա։ Hey, how about that? Չնջի խախը բրատխի։ Մարդ տեսար տեն է, հա տեսար։ Աղպեր զենեն են սխալ ավում։ Հիվատ եմ խաղըմ սար։ Արսկվադել է, մարդ լինելու արման։ Վադը թե չեմ մեծ աշիկ։ Քո համար իզի չի։ Վապշե թե չէ։ Դու ուժեղ չէ։ Վապշե չէ։ Հոնց չէ։ Քո անչ։ Պրոստը իդիալնը։ Դենի։ Խաղալ սովորել ստե, ես ենքան վաղթ Battle Royale չեմ խաղաց է, ով պրինցիպի պուբգ։ Չէ, շատ լավ ես խաղում։ Մի միերվին ստաց, ընց ուշադիր կեզ անայում։ Nice pre-fire. Հանը բոտ է։ Դավայ խչո, դավայ հնձի։ Ինչով հելնում ես վերև, հետո ներքև իշնում ես, հա, ոտո բոտ չես։ SM ջան, հլը չէ, այսինքն նորաբաց չկա նա պրիմիտը։ Է։ Ինչ ընդ AFK-ը մի տելրված է, թե ինչ։ Մի տե AFK-ը լրված է սկարեվսի, ո՞վ քեզ է սպասում։ GG։ Չի աղպել են դրում։ Բայց ով աղպել է արդյում։ Կարող է բոտը խպել է, հետո տելեպորտը էլ է ուրիշտ է։ Բրինցիպի վրա խապը չկար։ Են երրորդ կասկա չի հետևը։ Չէ, պրոստը սկինով կա։ Ահա, պոնյլ։ Բարև Դավիթ ջան, բարև եղպել։ Ինչի՞ չա պրիցելը։ Բակավոյի պրիցելը, բայց զզվելի է։ Այ հորը սարը։ Ահա դի կարա սնայպեր գիվրա։ Այն հիշում ես են, որ բան, ավել պրիցելի տեղ կարա զանգի վրա։ Հա, հա, ջոգա։ Այդ վրա կարաս մի հատ օթիք ստնես, մի հատ էտի ու լիժնյում
Եթե կարնաս խփես։ Բրիժնիում կարաբինով խփես։ Անգար ավտոյ, ասեք ես դբ-ն անելու զգուշ։ Ահ, դբ չի անում։ Չոն դեմ, դեմ կարող է հելնել։ Կոմանդի լայթը չի բացում, Սաշ։ Էդուարդ։ Ինչ։ Հելնեմ խաղանք։ Չես գրում։ Լոքշը հելնեմ։ Հա, բշի, լավ կաներ, բայց քեզ ոչի բան չտալի, չէ՞, լիվանելու համար։ Չէ, չէ, սկա ոչ մի բան չի ասում։ Ա, լայթը մենակ SNG-ի համար, ա։ Հելար ուժը, թե պրոստա ավկասկայն։ Ա, հելա, հելա։ Բոնով, բակինույց մաչ, ոտվերդիլ։ Ա, ոչ է, ռաբոշ իստոլ։ Ա, մերսի, բրան։ Նեսնեցա հասարակն է ունեմ, Սաշ, հասարակ պուբգն է ունեմ, նորմալը։ Ակ, եկեք, բայց ես անգամ ինձ գատով դու աղասի։ Այս անգամ մի քիչ խախանդոտ տեղ իշնեն։ Նորմալ պուբ գլնում է, չէ՞, մոտըդ, Սաշ։ Ջորջ պուլը բեսամ խախան տեղը։ Կանտեյներները, թե քաղաքը։ Հա, կանտեյներները։ Շատ խախանդա, չէ՞։ Ուհ, ես որ խաղում եմ, հիշում եմ ինչ տեղի խախանդա։ Հա մի բետար ավելի։ Դե մի հատ փոքվենք Գեորգոպոլ, տենանք ինչ ենք անում, հա։ Ես պրոբլեմ։ Հալա ֆուլ եմ կահավ կեմ ստեյց։ Մեկա ձրի է։ Դրիմ լուտ մի հատ անեմ։ Okay, I'm going to go to the house. What is this? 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 What is կարակում եմ չի ջոգնևում ուրա այդ համ։ Այվ այդ եմ գլուշի ծելով ես ես։ Հա, մենք վրդաշի իրար հետ խաղանք, դա նորմալ պուբ գմոտըտ կբացի, բայց էլի պինգի պրոբլեմ ենք ունենալու, միլիոն ալնելու կամ իմ կամ քո պինգը։ Նայս, ես ֆուլ եմ կա պետք, հա, ավկել ոնց ջոգա, ֆուլ եմ կա վրալ։ Այո։ Բշի, ադդաչան լավ ա, բայց, նու, լավ շատ ա, բայց բանի չապ չի, հասարակ, պուբգի։ Ես հերիլ է վերցրա առան մոդիվիկասնալի կրա։ Կալ մերն եմ պրո։ Ես եմ վերջին ակրակ էլի բերինով։ Ուրա բերիլ ես։ Այո, այո։ Հայ հորս արավ լարան լա։ Տեղ եք եթե անք խախանդ տեղ կանտեյներներ։ Մատ կանը նորմալ սկսեն։ Հաստատ խախանդա խճո։ Բաստաղ չեմ կարասը։ Հում մարդ չի իչնում երևի։ Ինչ կա որ մի հատը մարդ իչնի։ Ասա մի հատ հարի կարսը։ Այլան։ Հոտ հարսի պես սաղստ է ընտրնում։ Հա, շատ լավ։ Համեն այն դեպս միկ շվարցը ռանգեր էր, կաղ համ մեր դեմ բոտերը լնչ մենք մի ցածր ռանգ ենք։
Հա, որովհետև ես թազա սեզոնը ոչ մեկը չեն խաղացել։ Քիչ է խաղաց թազա սեզոնը։ Դες մարդ չի չով։ Բախի մենք չենք, այն նախբեր լիքն են, ոնց մարդ չի չով սախստեն։ Համի երկու հոգի օբշի, տոշնյա, իզի։ Պրոստո պետք է մենք իչ թմայն խաղանք, հա, երևի։ Վեսամ։ Կայֆը գիտես որն է, որ կարաբին գտա, բայց նեղմաջալի բլիջն չեմ կարող։ Սշխար կինոյ աստը։ Էդո երկու օքի խփել եմ։ Եկատե։ Այդ քսելեմ, քուադովաս։ Իմ օրը վախպել, չորս օքի էին, չորսն էլ իրար կող։ Արդեն հանեցին, երևի։ Հեսա փորձենք մի բան անենք։ Այդ որ պրիցել ունենայի, նենց բոմբ կլիներ։ Պրիցելը որն է մետ կալիմատորը, էլի պետք է ընկնի։ Այդ ինձ մետ կալիմատորը կոնկրետ հարց կլուծել։ 3x-ով յոլա գնա։ 6x կողը։ Այդ անգարներում 4 հոգի մարդ կա։ Արդեն հեն աջ անգարը, ամեն աջ անգարը։ Վայ, քո աղջիկա կայնածը։ Նորմալ է դա ջան, PUBG-ն է։ Աֆկա էս, հա, աղացի։ Չէ, կյանք եմ հավքում նրա։ Մեկ է սա մեռնել։ Ես ծխում մխում էիր ես անգարում, այկ է եղտոտ։ Հայ եմ խում չաստանի։ Հա, դեղբում ա դաժը, նենց է դավոլնի ասում ա։ Կերկու էր լայք հասնենք ժողովուրդ, 8 լայք մնա։ Դե ժողում ես, որ նույն ազդեցություն ա տալի, պետ չի անդատ խամես։ Նյանի կայֆ էր օբշի ստելորվելը։ Եսի չո է սպրիցելը հորը սա։ Եսի սպրիցել, այդի բագա որ մենք նայիմ ենք, այդ նաբլիդացելի բագա է հանումպես։ Մեկ էլ կարող ամեր մոտ ինքը ահագին հետ կրակի, բայց իրականում կպլիար է։ Սե կայֆերի մեջը, այդ մենք ենք ընդկրվում ուտենց։ Չէ, ուժեղ ես, ուժեղ ես, մենք ապշի ուժեղ ենք, հա, խաչյա մենք բոտի տեղ ենք, չէ, երևի եթում են 53%-ի մեջ մտնում ենք, 52 լավ, դուքը, չէ, ալավ ես էլ, աղա, սիք ես ինչ էլա, շատ ուժեղ էր, հեն բանը տաբլետ կեքը, հա, Ջոգեցի, դե դա մայ գատովը մի հատ խզար է։ Ջոգտանը։ Էդի փոքս կարտա։ Քյուերի ադամ։ Լավ է երանգելում մի հատ խաղալսը։ Ախր չէ, հավա եւ պես է գցում։ Համել ընդք շատ եմ։ Տեղական էր։ Տաբլետ կա էր, այեղբերի տեղական։ Յաշիկ էի բացում, ասենք։ Ինչ յաշիկ կայս գոյ կեյս։ Նու մեջից կարար սկին ընգներ ու ոնց որ ընգավ չէ ասցելի տենը, մենակ ձեր։ Նպշեմ բեսանց թույն բան ընգավ, էլի։ Հավես դե ում ապետ։ Նա տուրի։ Մեկա զզվել է խաղա։ Պլուս։ Ինչ այնչա կդարտում ես։ Հեջ։ Տակ։ Ես տլուտ եմ հավքում ես իմ խի։
Ba u nás to magazín, pán. Čo sa z toho. Tak, esins kalimátor. Uc x v nakanaba. Magazín suda. Magazín suda. Vse zalutano. Ľavem, Karenžan, dovolím cest. A ste easy, a my ti čo veľi kraj keľa. Vôrzus ka skarel el vekales. Aj, baha by urek išto, prizon. A, dím ti čo veľi. Go prison. Prison a karelo tera. Iš no meng? Iš no meng. Lava, Karenjan, lava, merci, bratas, du lava. Այս խաղը կրում ենք, չէ՞։ Easy. Ինչ թմային է պետք լինել, եթե մարդ իշտի եկեք, մենք ջոգենք ուր ենք իշտ, ստակո։ Հա, այն է, տեսեք, էլի սկվատ կա հետներս ու ոչ մի հատ։ Ու էլի սկվատ ենք դրա։ Եկեք անգարներ իշտենք, եկեք անգարներ իշտենք, աջ իրեք։ Երկու հատ անգարներ։ Հա, լավ, երկու հատ անգարներ, ձախի անգարներ եկեք իշտենք։ Ընգեր զենք չկա է զզվելի։ Ազի չուտ վեկալար, այդ աջ անգարի մեջ է այդը։ Ապուշ պիսալ հետա մոտը, կայս անգիս պս, եթե ահասցնեց ու ինդա։ Դա բիտես արե ընգերոչ ես այմ ուսըր։ Ինչ ունի։ Իրեքից պետք է։ Կաղասին քեզը։ Կաղասին է ինձ կրակում, հորս սարեմ։ Նատուր է։ Ա, չէ, հենա։ Անգար անգար մտնի գորը։ Մարդ եմ տեղ է դա։ Կաղասի կարակել չգիտեց։ Մարդը վատաց է։ Մինուս մեկ։ Մախի մարը մախը։ Ուր դեր։ Այդա ճանգար աղթեն, այդ էլ, որ պայր էինը։ Տեսա։ Աղարը մեզ։ Ենգերոն մինուս տվի։ Կրողա չորսը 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 չորսը։ Հանգիս նստեք տեղները։ Բայրենի։ Կարիշից էր մոնցոր։ Նու կամ շենքից։ Հայնա, հայնա, աղբեր էր կոգի չեն աչկումը, թե մի օքի ա։ Մոլոդեց։ Պեն ինվոս չլլար ինչ է իրանելում։ Հետ ուղ է իրան այով։ Դավա, յարա։ Հպիր սաղ են ինձ հումը։ Դա ընգել ա, չեմ խպը։ Տակ։ Տակ։ Սրա վրա պրիցել չունեմ։ Եթե պետքալի կարոս թողը թող տրատ ես։ Վրջա, ready to fight։ Так, մին ձեզ ջահելներն ա պետք ճիշտ ա։ Չէ, այսը։
So will es auch tun. Ja. Archipel, ne? Chemjagum. No, Chemjagum, es ist. Auch bei Red Eltern. Wann ja, das ist sonst ein Spray, ja, Red. Weiß. Lese. Weiß, warte, Karo. Wieder. Martche Pekka, ja, ich bin heute gebotcheckt. Aber ich habe immer sein, komm, Ellen, du Boxer, aber das ist du gerestlich. Aber ich kann nicht mehr, ja, ich bin. Jetzt mag ich ein paar Gezüge auf der Rede in der Schapung, also da habe ich da Rede, so ob sie. Mag ich das System, es kann nicht diese Presse dabei, mag ich? Da, в любом случае, lauf das Raum. Ich habe mal gerade auf Chester nicht. Bei diesen Debilen, die uns den Sprayer jetzt in diesem Team haben, haben wir dann skanaliert. Nej, det är inte det. Det är det. Det är det. Det är det. Du vill nå det skagum, att det är svart. Det är det. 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 Սկվադի համար փոքր է, էլի չես ճոգում ունեցած։ Միրանք է մեր հետ մերպես սկվադն էին։ Ձեռնած մի անդամ։ Մեկը փոքր։ Ոչ թե սենց մակնիկով սենց պայի վրան, այլ մի անգամից աչք կլի կարա ինչ ինչ որ վրա որ ուզում ես ավտոմատ կգցի զենքիդ վրա։ Ճոգար ինչ եմ ասում։ Չէ։ Նայ, որ սխում ես տաբ, ընդեց վերում ես գցում ես խոսի գլուչից էլ իրա տեղը, չէ։ Հա, աչք կլի պրոստը, հա։ Իշեցի։ Հարուտ ստանջվում էիր։ Այս կարը վապշե ատտա չէ չունի։ Ադրանը վապշե կիչ։ Բայց համարյա նույն օրուն։ Հոնը նույն օրոնը ունի, պրոստը եմ կեն ավելի տոշնի եմ իտես։ Բա համի ուրիշնենք, եկեք համի իշնենք։ Ուր։ Հալա ընդե վաբշե թե մա ինչ ենք կարանալու խանք կրենք այո դերս ինչա Դո եսի մե կեկելի սկուլ Պրոստե իրար հետ Պերես բուտուր սկուլում չենք էլ կարող անձինը մենք Չանեք իշենք սկուլի կողը խաք էս ռադ Նու իրեք հոքով վազենք սկուլում բայց տակից մտնենք իրեք հոքով վազենք Քելեք Հաղաստար Ոնչ թե բոտավարի մերնենք Մեկի Այդ դես երգիզնելը պագիր չէ այ աղբեր բաց այ երգիզնելը Հելեք սաղս իշնենք բասենք Երգիզնելը չպագի կա Դե չես կողի քաղաք Բասենը գոնե շկոլայի կողնը Եկեք, կարո՞ղ չէ իշնենք ներքևից, ձախից մտնենք Մի բան դու, բայց օքեյ Ձախ մասը մտնենք էլի Ես մի ամի Всё կա Արխիա օջերեց սրազ Արի խփի Push արա, պիստոլետ ասել։ Всё։ No, ինձ ուրիշ տեղ է ցփին։ Այդ այդավի։ Մի պատրուն։ Սաղս մերանք, հա։ Ինձ այդավի ցփին։ Չէ, աղաստո։ Ես հանաբար հույս ունեմ ապրելու։ Նեմյան, մինչև այդ չէ կանեմ, ոնց է երկրն։ Ես ընդա։ Չէ, բացա։ Բաց ասա աշտ։ Ուրիշ մի տրեներովկա հետ 4 վեճով։ Ատղ կժանոց է, պրոստը։ Ա ոչ չէ։ Պետք է նա գործի։ GTA-ն իր կվայան։ Այ ոնց անենք մենք լավ խաղանք։ Գնանք տրեներովկա դնենք։
Նախքան դե ամեն մեկից մի կողմից խփում են, չի լինում խաղալ։ Բոտ ենք, այ աղբեր, նո բոտ եք։ Մենք ենք լուտը ենք նոր ենք կռվել։ Ձեր մոտ սենց մոմենտներ է, չէ։ Մերզի վրա երկի համար։ Ես այդ ժոգ ենք ոնց մոմենտները։ Մերզի երկի համար, բրատ։ Մերզի 2 դոլար եմ։ Ռաժոկ։ Հələ վեսը կջոգի։ Պետք էր Գեորգո Պոլիչնել, բայց իրեքով։ Այն ամենասվտուց։ Համի գուլյատ էինք անում։ Այն նոր ես հիշել երկու կատկա առաջվանը։ Նա պրոստը շատ վատ է քո։ La la la. La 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 la. Lass mir das haben, ich habe es. Sevak das skript, вечером будет GTA. А сейчас видео. Es sind spes. Es uns hansan. Wohnt sei kann. Orere. Da protsakan. Payusak. Was ich hier geht nur Opex 26 վարկյան, հա? Անջուտի հանուց։ Թե կտակ։ Եվ թելու։ Իմեն թազս գատով ըն խզարեք։ Կախարդական։ Եվ թե կանքեր։ Ինչ մենք խախանդակ լուծենք, հետո այդքան քրեշտ։ Երկա մոտս ես լիշտ եմ։ Ա, օքեյ։ Որովհետև քանի տարի առաջ է ես լսում։ Չես անգը հնչեց։ Չես վերջին անգամ։ Վերջին։ Ինչքան վաղ առաջ։ 21 եմ դառնում, համա ջան։ Ես այդ վախտերը, որ ես երկլսում ես մեյարը, ինչ կարոտ են ձեր է կարնում։ Ով կասեր, որ կկարոտ են։ Ով կասեր, որ կկարոտ էի։ Եվ ինձ հետ միշտ կմնան։ Մենակ լավ հիշողություններ ամեն։ Սաղ երկուսները մոռացվում է, սաղ լիկվիդները։ Պահարան, ինչ ուրախ էր, ինչ անհոգ, թե ձրա լինելու այ երեկոյան, թե շոգ, թե տանիք էր հայրական, և թե տուն նավիրական։ Այդո իրիկոնը խիստ իմ չարիս, սաղ կշետ կարապ նարան։ Գիշեր է չարիս, իրիկոնը արեցի։ Մի մամար մեկա, ասել կշետ ու էլ։ Ան դու ռոբոտ ես, դու վապշեք հնել չուն ես։ Հնակ էին որը որ արել էիր, էդ որը մերած էիք, հնել ու Մամբոն գեմով ապտով։ Ինչո՞վ։ Գեմով։ Միզեմ դրա իրեք իկսով եմ կակրան։ Չէ, համոջան, ես ենց ավարտեսի ասեսի ալավ, ինչը պտի կարոտ եմ, ոտենց մի քանի ամիս տենց էր, բայց ես որվրի իկնում Ուր ես ուզում իշնենք, հչո ես անգամ դու ասը։ Բարդամ։ Դա հելանք ժորժո պոլ։ Ես կատք են աժիշներ ստեղ, հետո տանել լետալ շկոլը։ Ուլիսի 21-ին դարնում ես 21 տարեկան, հա ասաշ ճան ճիշտ։ Հա ուլիսի 21-ին ատնում ես արդր ճան։ Ahem.
Так, чатом հարց, աղասին ու խճան քանի տարեկան են։ Աղասին 6, խճան 7։ Ու Նա դու ուտ էի։ Ես է 7։ Ահա, կներեք, մի տարի հետ ենք գա։ Վսյո, թրնում ենք, թրնում ենք։ Բայց ասի միչ բատ կլնի հասնելը, բայց միչեր վրժվող վերև պայնք լավա։ Հա, կհասնենք, խախան։ Ռումեր բացի էլի, էտի բանն են, բուբգ մոբայլի բանը, հմիքվենց պարաշուտա պետք բացել աշկիս, թե նյայ։ Ու կնտրոլով թրնել։ Չէ, կնտրոլով պետք չի թրնել, պետք է պրոստը սպամ անել դա բլը, ու տեղ կհասնենք։ Համարյան ույն ազդեցումն է։ Դա բլի սյալով ենում։ Ուղիղ է, քոնը երբ ասաշ։ Մարդը արդենիք է լուտ արնում։ Հնայք ինձ։ Ես մեր հետ Ժորժոպոլ իշնող կա։ Էլի է իշնող եղ այդպեսը։ Հենց ընդե կանտեն էլ։ Բայց ինքի իչով ես իմ ուր։ Հա չէ, հասով բոտը։ Հա, այնի ուժը լուտ ալնելու այս ես միքի։ Հա, մեկն է ստեկ ա իչած, հորս սարե, հորս Թքինք Հչո մալա դեց մեզ։ Աղպը թկինք։ Կհամեն այն դեպս ես։ Հլխապը ներս նայք ոնց եմ պա։ Մոտոս տոմսոնը առանց պազրոն, նայց։ Մոտոս կանես տրա մոշի բան։ Կանես տրա դու գլխին։ Հանա մի բան մտ պրիցել, իկսով կա։ Եախ, կարալ։ Ենգեր, սաղ լուտ ես անում, միակ կանես տր ես գտում, մենց թույն է այդ մոմենտը։ Աղ ասնձ իշեղեց, ասս կողղտ մարկը էտ ու ասս բայ չէ։ Նայս։ Տոմսըն առանց պատ։ Երկոստը մեր էլ եք, այ բեզ դրներ։ Աշվեղ է ծնձի ես բոտը։ Կողը տրեն անգարի մեջ էր ասի կողը։ Բայց հետո ասի կայք։ Ալա բարջ։ Ես է խանում։ Հետո ազինոշ մի բիր, ես է տնց հերոս տրով։ Կանտեն արի վրա էր։ Աստե ես։ Հենք ող են նկի ինդր սերպվիզեր։ Կարաս ռաշ ան ես որոզ ես։ Հավալ ռաշ կան եմ, բա չեմ անի։ Դե հան է թմի արդ։ Դե հելի, թո հանի։ Չեն գայլ։ Ուրիքում։ Լավ, ես ինձ բաներից դաս կաղել եմ։ Հենց որ աջողոց։ Բան։ Դոջ եմ անում։ Ինի զրա։ Հատ, ես իրան չտեսա։ Հայ, հայ։ Հայց։ Լավ, մի հատ է։ Վանանենք բան է լնի։ Սենց չի լնի։
Յանյո աղբերս, թե պտի պրոստը կայն եմ բրիցել պա, հեմ են դեբիլը ոնց որ կայնացեր, թե պտի առագարակ շարժում, այդ մոմենտը չեմ լիով։ Աղաց, ես դու 23 տարեկան ես, այկ եղտոտ։ Համզի խապել ասել է լիով։ Հա, շլեմ Իշտերուց էլ չխոսեք։ Այո, հորսան է։ Ամբո մի մորացի մեզ ավակրակ եմ սավորցրեք։ Ավ այն։ Ատկարակ։ Մետահում, մետահում։ Հանով լուբոյ խաղում էլ ձզ ադին նազին կրեմ։ Է չէ, ադին նազին չէ, ադին նադվա։ Ես ու աղասին իրարը դու մեզ կարասկրես տե։ Հաբ ինչ է եղպեր ոչ են չացնեմ ութը։ Կանի մետել ծենարավորություն չում է, արի պատիգի բոբայլ։ Ու հնչեց զանգը, հնչեց, հնչեց վերջին անգամ։ Շիկոմոտ նորը հնչեց։ Այն մալադոյներ, դուք սիրում եք դպրոցը։ Դրա։ Կարոտելու եք, որ ավարտեք։ Հա, ես էլ էի ասում։ Այդ դուք ասես, կարոտելու ենք, թե չէ։ Մա ինչ եք անելու։ Համի դու էտ դաս էլ ես կարոտում, թե էտ մարդ եմ, թե եմ ես ինձ աղխում տեք ես խչով։ Ինձ, բայց ես իրա վրա սպրեմ, սպրեմ անում։ Հանգիս նստեք տեղներ են։ Պուշկին նստեմ կարատ նարաց եմ։ Հաղացի սիրած խաղալու ոչն են, այի պարկատ։ Ես կոնգրետ վանն եմ կարատ է, հետ երկը վրատ։ Սան ավելի էշտը, կան թե խոսկի եմ կինը։ Կալեսում է կան պրսատ ռզենում ու պրծնում է դարդը։ Կորետի։ Այսի եկ եկ կրենք։ Եսի մեր խաղն է, ադնազնաչ։ Մամբո էլի կանգվեց ուրդում։ Ես անգամ գիտեք ուր ենք ելնում, ելնում է, ելնում է, խախանցը։ Աղասի դու միկրոֆոնը թող էլի, որ խոսնեմ։ Այդ հանք էլի Գեորգը պոլ։ Ուզմեք խաղանք, չեմ Հետո լուրկանենք եթ ենք շկոլը։ Կամ են սարի վրից շկոլանքը հանձենք, ոչ ենք։ Իրեք հարուր լայք մի հատ չձգենք։ Թրակ։ Ավո։ Եկեք մեծը։ Դա ճիշտ թրակ։ Բարև Ժորա ջան, բարև եղբայր։ Մենք Իվան կան։ Էդ քո ասացին դու հավատա առաջին հետո ասա, այսինքն։ Կարելու՞ր, հա։ Ես մեծ եմ սա։
Չէ, ես չեմ հավատում։ Ուրա կրել։ Դու պրոստո սուսում նա, այդ կան էրիք։ Հանգիս նստեք տեղներդ։ Հեսա ես կբացատրեմ սա։ Մեր մոտ մարդ չի իջնում, չէ։ Ոնց որ չէ։ Երկու հատ բոտ ու ես, վսյո ջոգա։ Սա ոտի խապեմ կեզ մամբո։ Ինչ։ Ոտի մեջ կպեմ ես հա։ Նա դո ոտի մեջ չես կպնի։ What? Ես դու էլ այպես դե։ Կարա շիշն ես էլ ստելու չկա։ M24 ունես այ կեղտոտ։ Ով։ Դու։ Ախպեն միատ ուզի ով եմ կրակ։ Մայն ապե ինձ եմ 24 կրակ էտ։ Ասպեն ուզի ով միատ կապ։ Կրակել եմ վրետ ոպշմ։ Լավ ոպշմ հանգիս նստի տեղները։ Որո գնաց է արձոցին։ Սկուլի բազարն անդը։ Այո։ Դպրոցի հետ եմ ում այդի հետ։ Այս պետ կգա կարող է ուժեղ պպը հավքեմ։ Մամբո լավ պրիցել կուզես։ Ինչքան լավ։ 6x։ Հա, պահի։ Մի բան գտնեմ, որ վրեն 6x-ը հակնում։ Ավտոմատի վրա էլ է 6x-ը հակնում։ Պիլիսոս ավ են լուտանում։ M16 ուղղ կա։ M ինչ։ M16 Են օչերեդով զենքը, որ սրետ մի բոյի համար դնում ես ազինոշնի կրակում։ Ամեն այդ դեպս ես։ Չէ, սրետ մի բոյի համար թույն բան է դու։ Սրետ մի բոյի համար M24-ն է թույն բան։ M24-ը ավելի դարն է իկոմ։ Սրետնի համար եք եթե հետ է լավ ես։ Եթե ոչի բան չունես, էսը միակ օգնեց։ Ատակ լավ եմ կի վրա պրոստը բան ես դնում, X-ով կա ես դնում, ու կալի մատր ես պահամում եք է։ Նո, ավլ շտ կալի մատր ես դնում ու X-ով կա ես պահամում։ Իմ լավ եմ կի վրա բան եմ դրե, 4x մեկ է բակավոյ պրիցը։ Եսկու տեսակի եմ պրիցը ունեմ։ Ես ոչ մի բան չունեմ, մինիկ ունեմ ըստ պրինցիպի։ Մինիկը վատը չի։ Պրսունկա ես պտտեմ, ինչ տանում եմ, չեմ կարող վերկանամ։ Ինչ որ լավ բան ես տեսա։ Պադրոն էլ։ Ասով գրանատ շպրտել։ Այ արսեն։ Fortnite-ը չի։ Գրանատի ձեներ։ Հանգիս նստի տեղը։ Հոպա, երրորդ շլեմ։ Հոպա, գլուշից էլ։ Հե դու արի ես 6x-ը տամ, մոտս մի կշտեղ բացվի էլ։ Պասի միած ստեղի վերևի հարգին է։ Ավտոն ես եմ ես լիշտը։ Հա, գտա 6x, կարաս թապես։ Ես է, ես է լեր գտա։ Ստե երկրորդ կասկակ այս տան երկրորդ հարգը։ Եկա։ Այդ հանք սկուլ հերվից մաղենք ուժը։ Բեն ինչով մաղենք, բանի մետ լուղ տալնենք, միատ սունկ է, էսի բոտա։ Հչո։ Ուրա։ Ուսում ես կրակում։ Հեչ, հեչ։ Հնի դե երորդ։ Սի բոտ չէր։ Բոտ էր։ Խառնել էր իրար։
Չէ, 100% բաց։ Տրեք մյած սունկա էլի, ընդի ճարենք։ Առաջի լևել սունկա չես գտել, թափած է։ Չէ, դաժը առաջին չկում։ Ունդե ես սկսել է իմը։ Վերը դիտերեմ նայի։ Չէ, չոքել իմ երկրորդը վերցրա, ես երրորդ եմ ճարը։ Բայց ուր ակո երկրորդը։ Հեսի պետք, հա, ապտեշկա ես ունեմ։ Հա, չես տիչի։ Ապա ես իմ խոտով կգտնեմ, էլի աղաս չեն, գնա գործ էիք։ Չեք ուզում մի հատ հելնենք սկուլ մաղենք։ Մի վարկեն ես ակայլ ենք, մի վրազիք։ Տեղ առաջի լևլի կա։ Հալավ ես չեմ ուզում։ Հանի ես է իմ անգալի եմ 24։ Կտաս։ Չէ։ Արի լավ, արի դուստում։ Են վեցի։ Նոր գազ կտամ ես, որեկատը շատ։ Ես կեզ կստացի մինիկը կտամ, ուզում ես։ Հատ պարենց։ Բայց սնձի միացում կատովեք։ Հանց, հանց էլ եմ մինի։ Հենց հիմա իմ մոտ առաջի լևել կա։ Ես սիվո հինգ, լավ, ես ունեմ սրա պատրոն։ Վեցիքս։ Դե հելանք սկուլը մաղելու։ Ինչ վեցիքս։ Քելեք բաց սունկա։ Ասլեմ ընդեղ գցել եմ բեր, առաջի լևը։ Հալա վավեց չկա։ Ես աստը ձարետ նա։ Հալաշ, երս եմ պատրոնով։ Սկար։ Այդ ջան, դոնատ արեցից ես չտվեց, Արման ջան, պատահում ագրզա ձերշկով, դոնատները բրան։ Նեմա, որ մի քիչ ուշոտ ագրելի, բայց կա։ Այդ ոպասի հասնենք։ Այն շկամաց է դուք այս համի կա։ Աղպեր, ոյտև կեզի բան պետ չի։ Համե դեմը դրոպ ակցում ուշադիրյա։ Չեմ ասում վեկալ, պրոսը ուշադիրյա, ինչ վեկալ։ Աս դեմս, Մոտիկա։ Հավատա եսի մոտիկա։ Կարա սերվից, հանգիստ, նայս։ Մեջ չէ վեկալ ես, ուղակին ես։ Ուր են այղ տեր սկուլի հարց բրնողները։ Նայմ դրոպին, հա։ Նայմ եմ դրոպին։ Կելը կելը գորշ է դրոպ։ Կելը միան տսպասենք աստատ սկուլի հարց բրնողները կետան այր դրոպ։ Միկ չա առաջանենք, որ կանանք դրոպը կրգրիվատ անենք։ Հեն լավ էինք լրված, չէ։ Հենա, հենա, շկոլայի կողը։ Մայո։ Ախպեր լավ էր էլի, մենք ես կան կպնենք բամբորներ ես կպնի ընգնի։ Մամբոն բոտ ասաքիր գովնը։ Մի անգամից մերավ։ Հա, մի անգամից մերավ, հելանք այր դրոպ։ Գինշել է դիտ ավե հելոր։ Ավե եմ լնի կթողեք ինձ է լի բրատվա։ Բայց էլի մեմ 24 պտի ընձի հետ կաս։ Բնականա, բնականա։ Քաչան մոտա առանց դուք ապսիշկա ունեք բաբշե։ Ես ասում եմ երրորդ ցունկի հետևից ես դրոպում։ Ինչ հատում եմ ես ապսիշկա։ Էդո ես լիշտոս դե ավտորանկա։ Հա, այսինքն ու ժերեն։ Ստեմ 24 կար։ Դե արի եկա։ Ավեմա։ Հա։ Նայս։ Ալի մատրալնի խաբար ալի։ Ասես որ կցի 6x ես այախը։ Դր ալի եմ 24-ը տուրդը, անդաղ 6x ես կցել եմ։ Ադրան դրը պետ չի։ Նա տորի։ Ջան։ Գլուշիցել տամ ձեզ։ Գլուշիցել ուզում եք սայգա։ Ինչի գլուշիցել։ Սայգա։ Չէ, չէ։ Վեկալ եք գցել եմ ես։
Բայց այգեն ավտոմատն է, էլի ես լիստով, բայց Ա կրասնի զոնա ուր ենք մտնում արծրացը մերնելու։ Պապեկ են կան։ Մենք նենցա զոնա ենք։ Կարանք լրվենք միջև մարդ ես կաղա մեկը գարսա դրոպ ուշացած։ Դորան եմ դնում, երկու արկենը փերնեմ ասկա։ Ու այդ ես պատի վրա ռանան ես։ Կրում ենք ես խաղը ձև չկա։ Սկուլում էլ մարդ չիլնի, չէ։ Դե դժվար։ Հետո կալիմատոր գտնես ասա էլի, մեկ էլ MK պատրոն։ Ահա։ Քելը մտնենք ստեմ այդ ռազվետ կանենք։ 3x կա կարող ես 2 դուզի։ Չէ, նոր շպրտեցի 3x։ Չեք գալի մի հատ արի սկուլ մի հատ մտնենք այ աղբեր իրար են։ Գալի։ 4x կա ուզում ես։ Չէ, չէ, չէ ունեմ։ Ես դրոպի 8-ը վեկալա։ Մենակ ավեմ եմ քեզ փողը։ Երկրորդ բրոնիկա կան, պեմ 24 կաստա։ Ավտոյձեն, ավտոյձեն, բագի, բագի, բագի։ Ահա, կայն է, կայն է։ Դժվար ավելի հերո էտա, չէ։ Կայն է, կայն է, կայն է։ Հեն աղբեր է, սարի վրա։ Հա, ես դիջագա։ Սուտ հալապի դեմ։ Եկել է շկոլան նայի, հա, դե հել նայի, աղբեր սպաս։ Ես պոշան ունի։ Ակ։ Հեմա թատիկով արա կամերային։ Հենա, հենա։ Տեսար։ Հատը բազա։ Զզվելի զենք այս M24-ը։ Չէ, լավ է զենքը։ Կարաբինով լնեի, հեմի արդեն կպել էի։ Պադրոնը շատ ակախում։ Հելավ են վիշկի վրա։ Նա այսա գամ թքեմ էր եսի։ Եմ 24-ով այս կեմ։ Աղաս հպի։ Կպել եմ։ Ընգեր ասենք մենակ խի ես ռաշանում, ասենք թե կպել ես, ինչ կարանք անենք մենք ստի։ Ոտ հիմա։ Մենակ ռաշ ես ան։ Այդո կրիշը ապասնի է, տենց ուրգատով մի հետ։ Իչանք։ Սանք ապշիպտի արխայնոտվենք։ Հես այլի սարի վրա։ Շատ եմ տենում, գիտես։ Հորս ուրիվ ես ինչ պլիկ շոտ էր։ Բանը, ուազը մոտը գնաց։ Այսա քիլիս դաբիտ կանի ետ գերիչ։ Դու ճոգել ես որ մոտներս մար։ Այս չգրանած էր։ Այս։ Աղբեր մեկը գրանած ակ չում վրեքներ ես։ Հա, չէ։ Կիշ են իմ արև, բավոր կպներ արա։ Ասի, ինձի կպավ դաժը։ Մեկին կսել եմ, մեկին։ Հայ, որը սարև։ Նո, մեկինք ծել էի։ Հառա կարայինք հանգիստ կրեինք, որը սարև։ Աղասիխի գնաց իր մենակ պուշալի։ Աղբեր կրիսական երկու կոմից էին էի էլ ասինք։ Մեկին հասցրի հազիստ։ Ես շատ վատ հելա սենյակից։ Ապշե սենյակում որ լրվեն։ Ես կեզ պրոստը չհասցրի ասեմ ինքը որ կոմ։ Հա, զաբե ես լսել է իրան։ Բայց գիջի, միք չստացվում է։ Բայց այն միգի ադուն լաղթի։ Պրիցել բրնի պրոստը սխմած պայլ։ Ես սկգը։
Հələ մի րոպե, ոնց կարա այդպես բան լինի։ Հեսա ջոգեմ։ Մի րոպե, հեսա այդ մուզիկի պահը ջոգեմ։ Размещение мира, пай. Основные настройки. Ну. Изменить видео. Ctrl V. Նենցա երկու լինքով էլ մուզիկա դնել կլնի։ Շա պրավերեմ։ Ակ, առաջինը տոշնի է։ Հա, երկուսնը տոշնի է, բրատ։ Точнее. Мамбо, хаба. Мамбо год. Че, миропе. Имотим то на ти бан. Հապշ տոշնի է։ Նույմ լինքն այս է։ Մամբո գատ։ Ասա տեստ կանեմ նյան։ Հա, ուղարկի, բաց ալ իչկ է, այսա տեստ կան։ Նբեր, նբեր, պրիզոն, էլի պրիզոն գո։ Թրան։ Կոնը մետ կատուր։ Հիչո։ Մեր ավ, ա։ Այք, ու մեր անք մենք ստը շատ շատ են։ Ես է ինչպես միշտ վատ եմ թռնում, ես է ինչպես միշտ ուշացը։ Հեսա մետ ավտոտ կերեմ կգամ լում։ Նասա մենք սաղ կլնենք ես ժամանը։ Բրող ըղպած եմ։ Ես մենք սաղ մնալու իս երկա։ Համավորը։ Եդու ես դիմասի տանգերը մարդկա, թե իչն եմ։ Դու ես սիմ է։ Եջոգի։ Չի ուզում իշնի պրգիտ են, գետինը չի մում։ Հառանցինքով գնաց է բոգսում էի։ Աղացի, կարաս միկրովոնին ձենը մի քիչ ցածրցնես։ Ախպեր էլ գտա չեմ խարու, տակն եմ մնացե, ես կով եմ մապը բացում։ Հանյուզել ինձ ոչ մեկ չի պլանավորում պիկանի։ Ինչ? Ոչ մեկ չի պլանավորում ինձ պիկանի, հա։ Ես կարով մեկը կար։ Հանյուզել ինձ ոչ մեկ չի պլանավորում պիկանի։ Ձենք չարում կուզում։
Բոմբ լրված եմ աղբեր, սիկը կրենք եթե գաս Հավքենք Հաձը կասկա չունեմ, բայց զենքի արմավ վիզրադուշն Այդ երկա լուղ չեմ անում, մի ապտ ունեմ Իրեք անգարներից կոմոտից ամնա աչ անգարում էրկոքի կա Իմ մոտից դու մի ատ մապին նայ Հա, յասնա պակա Ես դժվար հասցնեմ հասնեմ կոմոտ, բայց եք Եսով այր արա Դաժը կպնում աջովում է Ոմ մերն ես Չէ ավտով էթմ եմ հետևից սերկ ատ կարակ ես իրան տղա էրս Ուր են ինձ չեն զմպիկան են Պտպա անպայմանա մերն ես անպերի գամ կրենք իրար Ենս տես ավին Ուր ես, չի ուզում գա Մի շատ ունես, լա? Նայ, մապին կտեն ես, հլի, ավ Վայքու, վայք Հա ուրատ գերի ձերը չեմ պրծեմ, վրս բրոնիք չկա զենք չունեմ Ես ես ատո մենակ կարաբին ունեմ Ու յումբ Պրիցել ունես կա Հա, իրեք եք Հաս Ի Սրոնք ես ես ենք հայտավիտը Լող խպեմ բուժվելի կեչ ունեմ Դավայ, ես ինչ վատ սիտուացիան ունեմ Ինկեր, ես իրանք չեմ խպում, իրանք ինձ խպում են, բայտ արդար, ա? Նա տորի Սնայ, վերջը կարու են մամբո ինք սմտակը Ես դեմ են անում, դու էլ ենք տպարը Կարս գազնի զվեքար ես Մարդ կա մորդել Հչային աղպում Եթե անգարի մեջ իններ, թե Ես ով էր Հառա այդով նա ես է գինեմ սահեն խպել ես, իրեք հոգի մարդ կա Այղպես տլիքը մարդ կա բացետ իրեք Ես չգիտեի որ մարդ կա Ես էլ նենց արխային եմ գա Մի հոգի տեսել ամեն էլ արխային էտ մի հոգ ունեմ խպում են էլ ժոգ եմ էլի կա Բա ինչ եմ երկու ժամ ասում, որ կրիվա էթ համ կա, այլ ու ես նենց լավ չէ Կրիվա էթում, բայց ես տեսա, որ նու մարդ ես խպում, ես ասի վսյո Դեն մեզ տրուպիս մոտ կայնած Ձա Աչ, ավտո, աչ, ավտո Հվսյո Սարուպ
Edo? Գերի, յուղը ասացա չունի, քո ասած։ Սպատ։ Բուժվելիք չունես։ Բուժվելիք ունեմ, բայց կալի մատրոս փորդ ունի։ Բնի յուն բնենց աչիկ կարավինը զարժատանում, թե ինձ թված։ Դժվար, քեզ թված։ Ֆակտը կարավինի զարժատություն է։ Ես արի երևին, է։ Հալավ ջան։ Քոզար յուն բեր, բայց օքեյ։ Դա, կալի մի հատ բուժվենք։ Դու կսաց իրանց նենց հարմար ավտոն բերը տվել ես, խչա։ Ես չգիտեի, որ ստեմ մարդկը։ Հետևինները սլիտ բան, չեն հանձնվի երևի։ Ախպեր հալու չէ գնա, ոյտև շատ է ինվանցրը։ Հա, այսքան չեմ է կարա կրվեմ հետները։ Նենցա լուտը սլևն է գլուշիցելով սնայպեր կենևրից։ Կարամ գնժկ կրեմ։ Մտի բունքեր։ Հատեմ բունքերմ չանը։ Կաղղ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 ղ Դիաշիկը ֆակ լուտար ասել։ Բայց ինձ մի հատ կասկա բերքես։ Երկրորդ լևը։ Խիա ինձ թվում, որ զոնա չես հասնի, ավտո գտի։ Այս բունկերի մոտ եթե չեն տարել, միշտ ավտո գա։ Հալա վեցում ենք։ Բունկերներից մեկի կողն է միշտ լու։ Մաստեով ուժը վազել են խելացիները, ուրեմն ավտո դժվար է լինի։ Զանգըդ պա ետ։ Հա, այլ մարդը չեմ տենա, շատ-շատ են հետևից շակալները, բայց նրանք ավտա ունեն։ Խիչոն տենց։ Կարս հանգիստ ավտո ռանդն ես։ Դու տենց բերեն նվիրաբերել ես իրանց ավտոն։ Նեշի բենզին մեջ շատ էր, կաղղը տեղ չասնեն։ Ես ամենայն հավանականությամբ տեղ չեմ հասնելու, որտև շատ երկար լրվա պրիզն։ Որ մի ճաչով գնաս ճամփից ավտո գտնես, կաղղը ես չորլերի մեջ հաստատ ավտո չես գտնելու։ Գտենամ էլի։ Հալավ քայլում ենք։ Հիմի լուտ շեյթ համեն բագին վեկալ եմ էթ համ չէ երևի։ Ես բագի չեմ տենում, բայց ավել լավ է, թե սա ավտոն վեկալ է։ Ուտա վերսա որ զոնան կայն ես վաբշե է ուտելու։ Հիմի տենում ես բագի։ Չէ։ Բահամի։ Հա։ Հաշիս կարանք հրգվենք։ Ես ես խաղնել եմ մինիմալ գրաֆիկայի վրա խաղում։ Հիպորդույնը։ Ես իմ։ Բագեր անգնում է։ Մի հատ ապտեչկա է։ Չէ, բագին որ վեկալ էլ կհասնես։ Մենակ հողերի մեջով չկշես, շատ է ավտոմատրիվ։ Հալավ բալ ոնց պտի կշեմ։ Չեք ուս, բա չի իվտո կշի արը գնա։ Ուխ ես խաղես հետ մեմ կրեմ։ Մոլտիկ կարած պոչինքի իտ զգուշել ես։ Ին գել էր նենասը։ Նուք համպեր գել էր։
Այս առաջի դեմքից օգտագործի ավտոն, որ թեկուզ մի քիչ էլ էս մա չի անում, բայց քայլելով կարաս բուժվես, ես լիստ ստանիք շտրուպի զոնայա. Այ այսինքն հաստատ կյանքում սնայպերը գլխից չեն խփի, որ تنس վագեով կային այս բուժնես։ Գիտեմ։ Այդ նստած։ Ես համ вообще անկապտա նագլիերո։ Էդի սարնա։ Գիտեմ։ Օփ։ Այդ դա կարմեն։ Նեի մամատ խախան։ Բալի դնա։ Զոնայից դուրս են գնացել, բավական անտղան։ Բայց զոնային հենց մի րոպե կա, իրանք չեն վրազում։ Այդ հանգիստ նստեն տեղները, չէ՞։ Իրանք են ուզում են զոնայից վերնեն, քո իշխան։ Հավանատուր է։ Ինչտապ մարդը պետք է։ Ինչ մորածը լեի, որ կարան ես խաղի ձենը անջտեմ իմ առանք, կլուխոս գնա։ Ասոք շելուց վեշնի անջտում եմ ու նայում եմ մապին, որ տրակ են տելա։ Մենք բուստարը լիշնի դու, դու շակալ։ Այո, որս սանա։ Ոչ արմոր ունեմ, մենակ կարաբին ունեմ գլուշից էլ, ոն սկարել։ Ինչ մա պտի լուտ անես։ Կամ էթոս մարդխպես նոր լուտ անես։ Ես ուզում եմ մարդխպեմ, բայց ուր տեղ խպեմ, հաճամ էթա սկվադերի դեմ ռեմբո խաղամ։ Հելի է ծարի վրա, ոնց է չլնի մի, մի սկվատ կլնի։ Չէ, հա։ Ատե շատ են դիրկավորում։ Կարծում ես արդի հելն էլ սարևին, մետ զոնուն պագվի ջոգենք նոր։ Հաղա վապշը մյուս կամ այնձի պետք է լնելու է թան։ Կսանչորս ժիվեղ, բա ոնց նեմ քանի թիմ ավ ժիվեղ, թե հաշվելով։ Տեսչկա։ Դե կրենք էսի, հա, կրեմ։ Ուզում եք կրեմ։ Չէ։ Հա, դե գիտեմ։ Բայց ինքը քո հետ չէր, երևի։ Հա որ։ Չատի հետ չէիր։ Աստը ձենը տնոքով, հա։ Հա։ Նեվ զոն, նստանք, հանգիս նստանք տեղները, սպասենք զոնը։ Կարաս չատի հետ չէր։ Մայաս քեզ չատ էտ վոյսով էի հաշկոլի, բա գրել է։ Կեզ իշկը։ Ուր են։ Տան մոտ գնաց։ Մարդս էտ տանիս նոր դու էի կարախ տերի։ Մարդ կա տան մեջ, եկիավ սենց, ես էս սենց է կա ապխոդար։ Հետա։ Ուվ։ Let's get on the next one,
Դա ի՞նչ է բերել այն աս։ Empty bathroom. Ուրա։ Ստո։ Հա։ Հետո։ Կարա իր թափսը խմել գտնել ու անկի։ Լավ լիքը բան է բերել։ Էներգետիկ քիչ։ Սա բոմբը լրված։ Բրանի ժիլետը բերեց։ Դա մեկն է կաբայց։ Նախորդիշ ասեմ, ստվադա դը։ Նախորդիշ ասեմ, որ ես շատ ուժեղ եմ։ Ավտո այթում դեպի սար, ավտո այթում սար։ Այն, ստեյնը։ Ու ասեմ։ Ջեյսոննը, մաչը դեղ։ Բարձացավ։ Նու ունդեղ ճամպինկ այն ավ ոնց որ չգինեմ, բայց հել։ Ես աչի ու ազիկի հետ ես, չէ։ Այո, այո։ Որ ասիս, ատե շավ են լրմում։ Ախպե հինա ձախ կողմը։ Միս վիսկո դիմ արև։ Չէ դի անի մաս։ Սրած որ լող ըլնեն։ Գգը։ Լող չեն։ Սմակյա չեն։ Քանի ուրիշին են խպում առթավոր։ Ստեմ առթավոր է։ Սարը իրանք են գրավել ոնշ։ Բայնչ են արել է։ Որ մարդըններ հիմա իրարը տեն կպում։ Աչը տեմ։ Աչը տեմ։ Նա բան չեմ ապում չշեղը։ Դավի տարակի լայլ է։ Մեկ է գլուշի ձելում։ Հոպ։ Կասկը չկա վրեն։ Սենք ուգրիխ կայնած կրակում են, կարսին։ Ուվ, ուվ, ուժ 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 արդեն հանին երեկ։ Իրար կող բոտերը կայնաց էին ուղիղ, կարսան սաղին, հանգիս սաղին մի մագազինով։ Մեկ, մի դավիտի վրաշը։ Հանը բոտ էին իմ առարև։ Այդո զոնը, իրանց մաշնեմ վեկալ գնում։
Նու դա իրանց մաշն։ Են միկո։ Հավ այդվում ենք էլ։ Աժեմ 24 բան չեմ եվ է կալի։ Հա, ստեց կամացը գալիս է։ Հավատա սիշտը կարաբինը։ Տասեր գոգի ալայվ։ Սոն դը վիզ դրա։ Ավոչ կասկա, ավոչ շլեմ։ Երկուսն է ծխածը։ Այ իրանց ու չծխեիր, գոնեկը վեկալ է։ Ես բրուտալ եմ, սորը։ Սնանք է սովա են, դա արդութավորվ է։ Դը զուրնակ ես իս զուրս։ Սովա է։ Ուղիղ կայնաց գրակում այը, ով պիլի միակ կարամին ուղջ է պասնես կեր։ Հեն, տան բոտ։ Այս ռա կյալո են տվի։ Ապսոս։ Այդ վուլ բուստ վենք։ Չկան լուտ ունեմ որս սանը։ Հետև դեմ արդյամ իմ, ապես չէ ինկ ռակում նա։ Չէ, չէ։ Չեմ ճաղում, ա։ Հալ իրանք զոնա են, ես չէ են ճոգում, այլ։ Շատ վարյանդ չունեմ։ Ձպշին ընձ վատիկը չի տեղը։ Մասին մորացել են լրի։ Մորացել հավորսանը։ Կանի սելա տապի։ Չէ չէ կարաբիլ։ Այ հորս սարև։ Ավեն։
Վիզ եմ դրե կոնքրետ ժող Վայ հորը սարև արա ես ինչ շարժվելա Այս ջիջի Սկվադների դեմ էիր ամեն այն Я пытался. Коляк, коляк, дальше. Лавнер, лавнер, авор. Ну, все, лавот. Карай хангист, крей, просто ватам шар. Это нам, брат. Рога мне от чёрта чёрт. Что? Эйда. Лепаси, или мед банна? Հելա առաջինով փորձի, սրանով փորձի Տակ Ինչ էիր ասում Հառովա հել եմ չորդ ու չորդ միատ Հետի որ դա Եվր վերև է կաղատպրիտ իմը ճարկա դա Եկել Հելը միատ ասաբայց իչ է կադում 4-10 րոպե է գնում, ով որ որդիմը որ առաջինը 40 կիլ արեց գրումա Ընդը զենքերն է ինչ ուզում վերցնում է Դեմը ծեղանի զենք էր աշարած, ինչ զենք է ինչ պրից Ա, յանի դրենի ռով կա չէ ինչ ենք անում, այդ ուժը ջոգա Մեր ունի XP-ի հետևի շի են գրում իստում Ոչ մարսա, 40 կիլով արեց ուղյա գրում ար Հոմ 10 րոպեի վանանցացքում ավ որավել, որդիմը որավել չատա կիլարը է, թիմը գրում ար Կարոչ է ինչ-որ դեմ Հա Վա ավելի կայֆոտ է Ենս չատից հարցրը Լավ, կելը մի բան խաղանք, հելը ուր ինչ պտի անեմ, լասըք, արկադա սխմեմ Արկադա հետո այն, որ կարտեմ փոխում ես ու են բոձին Հիմ մատ արկադայամ ուժե բան չ, հելը մի ռոպ է, արխիմ գատով սխմամ Настройки Body Подтвердить Go ФПП Медрела Team Deathmatch Իրեքով ենք հլը խաղում, բրատվա, հետո ես լիշտոք ասեմ մարդ որ պետ կլնիք, ասեմ կմտեք վուլ սկվատ կխաղանք Ենքան եմ ստեղացի արդեն անգիր գիրը մի շպտի վեկալում Ես տեից ենք վեկալում իչ զենք ենք ուզում ունենալ Հա Ես չէ հաստրի Չիջի Այդ ժամանակը կապշունի, պրոստա անկապշու խոր են անում Ավ Ավ եմ չկա, հա Մերսի Սաշյան, մերսի բրատը Մերսի երկյա, մեր բրատը Սեից մենք ուղեք արմամ ու արդը մեր կարմամ Ապել Հա Հա հելում է խուբոյատ
միկրոֆոնից է շուխ։ Ես թվում է խաղի մեջ։ Դա ոնց անի։ Ահա կոնտրոլ տե։ Կոնտրոլը մը օբշի ձերն է։ Դավիթ այի հարամներ ինչ է կողից հանգա։ Լավ երկեք, հա լսում։ Մերսի ծաշտեն երկեք, ալ մերսի բրա։ Հա դզեց, դես ռեժիմը բոմբա։ Ինգես հավ հետ համաստեր դրախքով։ Սայգո վաղտեր դիլարդելով դայսի չէ։ Ա, մենք ստեզ ուտ մեր մով ուրիշ թմի դեմենք։ Հա, էլ ենք ենք։ Ուժվելի կչկա։ Ենտեղ կողա ապարատներ։ Ա, ես էտ բատ։ Ա, ջոգա ես ինչ ես։ Մերսի երկյա, մարշ սաշ։ Ոյ, չէ տեկ կկտ ումեր։ Микрофона конкрет чего? Смотри. Димона это. Чтоб ты сдохла, крыса, в центре умерла быстрее, чем. Ай, Орес. Дай его лица. Угу, все, настройки китан читать. Первый настрой. Давайте душим. Ես ռեժիմի անգը կարծ-կարծ-կարծ-կարծ վարտ էի։ Հազարում եմ գիզի։ Ա, Ստեպան կա։ Ավայ կոգտեն չորս կիլ իրար հետևից արել եմ, չեմ ուզում մերնեմ։ Հանգարեմ ես մարդ կա։ Արա չմեր ավախտեն, հալա վզին կպը։ Են ձախկոմը իրենց է դվիշի վրա կարա մինանստաց։ Ան, այդ կո։ Ուայ քո։ Որդ է։ Զախիտ կուշա։ Լավ, էլի ախպեր հաուր կոմից։ Пуш. А, или не так карабин. Выстрел ему в голову. Найс. А,
Լավն այս ռեժիմը վատը չի։ Ուղղակի անգարի աչքովը նստած է բոլտի պես։ Ուղղակի ամեն անգամ եմ փնացել։ Ой, подрабаш. Хапати я дран. Давай тащим, или мед банна. Ай сенс. А это если что, гранатка. Азик на рава. Аре, тирен, тирен, хах, хах, перхах. Այն անտեր ինչ է ունի, դրա բաշը վերացել։ Ույնել է վերացել։ Սա ոչ ինչ ասում։ Այդ ու զախ կոմը։ Աչիցից կախը չո, հետևը թենց է։ Հետը մինչ է կախը։ Հել չկա։ Այ։ Ամեն անգամ եմ 24 հոգի գերել ադամ։ Էլի է դրաբաշը։ Հա։ Նո, պատրոնն է սպրծա։ Սյո, մի քիլ ես, իմերն է։ Արդ ես դրաբաշը որոտը։ Սյո, մի ամիտ մի քիլ չանենք։ Շատ հավանական է մեր մեջ ասում։ Ախպեր, կես սայգին զզվծրեց։ Ախպեր, մորդ եք է սայգին, ոպշեմ, ես մեր շլեղին սեմեթում շեղեմ, դու կողից գնացրեք։ Ա, ձեր վեջը չի, օքեի։ Ա, վսե, իզի, իզի կատիտա։ Վուխ, կանի կիլեի։ 400 լայք չենք զգում, ժաղ։ Պատվիրդիտ, հա։ 14 հիլ, բայց ամենա վերջինը, ճիչ։ Իզի, մի հատ է ասիք էլ է խանք դզեց։ Մի բան գիտեմ։ Դիմոն։ Բայց սկսի։ Հա, ջոգը, ես երկու անգամ պետի գատով ծխմեմ, չեմ ջոգը։ Չէ, պոստի ին մոտ բագ է։ Դավայ, Սաշյան, դավայ, աղպերս, բարի գիշեր բրա։ Այդ ու ասմը լուտ չեք, առաբին, կանեմ 24, դի հիշ։ Կոնչ։ Բայց կարաբինը տոշնի է գրակում, եմ 24-ը պատրոնը նենց է կախում, որ 500 մետրն է տեղ չի ասի, աչէ 500-ը շատ ասի։ Սեն հեկելի առաջիքի լի ես եվ անում գրանատով։ Ոնց է տենց առակ պատրաստվում ես այ աղթը։ Ոչ է։ Շատ շատ եմ պատրես ռեժիմը։ Ստեղ վիզդրած M-կով 3X-ով զաժի մեյսով։ Նենով էր մի ժամ տանջվում ում։ Մետ մի կերեք իրան, համպրեք, մարդավարի բասատրեք է։ Հելանք մաղելում։ Սաղսը մարդենք։ Աղատ մոտ։ Որես չի թերայս ճատը նույս, չարակ։ Ապխոտ արեց 2 կիլոմետր հորս արը։
Արա ի՞նչ մի կեմպ են անում ես իդիոտները։ Նատո ռիվիզան։ Ուրեն արա։ Ա դու քփում ես լալ։ Հա։ Բավեն։ Հելի։ Մի վրա։ Արա, դու չն դեմիջ չեն ես։ Հալո։ Հալո։ Բար։ Բարոս։ Ինչ կա, բրան։ Ուֆը կապ, բաշկա։ Դու ասա։ Պաս։ Ա, էսի բանա, չէ։ Ռեսպից հետո մի քիչ գոդ մոդ ունի։ Մենք վարկեն։ PUBG. Ահա գնա։ Ուժ ղենք, հա։ Ահա, նոր քնեք։ Մեսում։ Արա փալացյան, հետո իմ կողմից ակին բարաներ բասում էին բանգլադեշը, դա էլի չունի ծանոթ։ Ահա դու բանգլադեշի Մորացել էի, հա, մեկին մեկը կավ Սեժը։ Մի քիչ բոտոտ։ Ինչ։ Հենց։ Ինչ արես, ժոգի չես։ Ոչի բան։ Հա։ Հա, բոտն է դու։ Լա։ Ույամա, ույամա։ Ման բո էտ ուզում կես։ Նակազնը։ Արա լավ ես, ինչ շատ են իմա։ Չորթակ։ Ավտը չէ զումոտում մի կտարի։ Ոյ, կվանը հետևի տկար։ Չորդ ու չես կարը։ Կարող է դզգակ մենակ։ Նա լավ մենակով երկու կոդեմ կրվեցի Autobot chest։ Երկու բաց ոչ է իրը։ Այ իրեքինը ուրիշ ավքեն։ Լավ, լավ, լավ է։ Forgets it as mom. Ay, cool. Կրում ենք, թե կրվում։ Так, ստինչ ավելի լավ։ Այսենց էլ ենք կրվում։
Ուխ։ Ես հետևս վիզեր դրը կեմպեր արեն, նայս։ Բայ հետևս ասմերթանի արի։ Բայ ձսկի մարդ չեն տեն։ Ոտ եմ մարդ չեն։ Նա։ Եա հակ, մերսի երկի համար հակ։ Հասերյանի դնեի։ Ձեն դու լսենք։ Սում ենք էլի։ Հարա հազիվ մերավ։ Գրանատ աղացի մի քիչ են։ Համի լավ է։ Համի ինչ է բարձ։ Համի երկեր դրա ջան աուչ Давай церкву кил визанг нам. Михил. Ты пора че так? Но. Карван, кара не жват так хау. Չորս հոր լայք ենք համարը հասեջաղը, որ հզար ենք։ Մի հատ էլ հես հարկա դա իսկ ենը գլոր ենք զլը։ Կայշ, դզում այս երկը։ Ես ենց լայտում ամենակ, թե են բանում եկա, որիգինալում եկ։ Որիգինալում ենց հարջ։ Հժմ եկ։ Նա տուրի։ Օրիգինալում կա 8 պրոցիվ 8, հա, ջոկա։
Արա այս սուրա Վայ օրը սարը Չի այս Pusharin res, buj. Ami chef den ke vekalank yekan ire kokovkin. Aha, da mikish slabina tvink, srank zenkere vekarle ekelen. Gali mater. Vay hore sare vara. Արա չեն թողում պրոստը մի բան վեկալենք Սոքյա զաձերշկով Ինչն ա զաձերշկով Մինուս Ու մինուս ես Պրոստը չենք կարա ախպեր չեմ ջոգում Չեմ կարա կալիմատր վեկալեմ Նուբ եք Նուբ Ահ Արան քանի տարեկան է Ներվայնենում եմ Պրոստը ես չեմ կարում կալիմատր վեկալեմ Ես ամեն անգամ մի բան բացնող Ապե մենք յայն սկզբից գոդ մոդ ունենք, պրոստը եկեք պուշ անենք Պրոստը սպասի մոդիֆիկացիա ավակեմ Հելը մի բան կանով, հելը ես ինչ եղավ, ես խի ակսանինով Մենք է լրված ենք հավայի, սպասում ենք որս սարը Զախը բացով Բացել եմ Ես սաղին խպել եմ այ աղպերը, մի եկեք պրոստը սպասենք գան Բերմեկ որ մասից ես Ցենտրի Սյո, այմա լուտ Վայ օրը սարը Ընգեր մտելա մեր բազա վրեն խպչ Աղպեր սկզբից գոդ մոդ ունեք դուխով պուշ արեք էլի Աչ եմ արջկա Այ հորս Ցենտր Գնաց աչ Կամ բեկ Հորս կելիանըն Սյո Իշտ Հորմ դողոր կարդա Արլավ դես բերի լվոնցոր շիտեր ըլնի դավադի տարը Նու բեկ նու Մի վարկյանով հելա, այկա պաստան զրո կրմին Ելմի, ելմի Այյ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 
tad svaibīgi var god bod of tip pūš šādēk, bet līdz ģārtī. Ide ko vajag. Nu var nīn prosta pūš ar nīn ģārtī, nāk, pēr mēn kā čeink faimu mamē, nes, kas bīt var god mod, nīn pārc, mēn kā lūtel nīn. A, es vēkā īmās tēm, sāpī. Kēlē mīāt, zāņc normāl hāng, kētān kā sarāk. Iš kailā hāgācāc. Ուշի բան չէ,
Ինչ? Ասում ի՞նչ գայլա խաղացած, ասում ոչի բան, չէ՞։ Նատորի։ Հայ խաղացով չկա գա, որտեղ վերջին ինքը կանստա։ Հավայ բորը։ Չես գա պուբգլի տե հակ։ Ունեմ ա։ Մի քանի գեգա էլի։ Ես պաբջի վապշե չունեմ, ոչ մի պաբջի։ Այս պուբջի լայտը մի քանի գեգա։ Պաբջի սալեր գեգի հակը։ Ասեմ ծանոթ ունեմ, ասենք ինչ տարբերություն ունեմ, թե չունեմ։ Ինչ արագ է կլնում լուտ։ Դու ո՞տես։ Շատամ։ Դա ձգեք մենց է սնայպեր կաշին եմ ինձ։ Արա սկարվ եկալ ես։ Օքեյ, ո՞տ չէ, նուկ։ Մերի այ բոտ, այս ի՞նչ դժվար։ Իստերի կնա հեղ։ Դեմո բանգադեշից ես դժվար չունենք ընդհանուր ծանոթ բայց դե։ Այ գոհ։ Անդո քեզ կգնում եք։ Նա դուլը լուտա չես։ Բոտ այ։ Դոլոր փրիցը լավ է գալու։ Արա եմ 24 մի վեկալ կարաբին վեկալ վրան։ Կարաբին, ես էլ եմ այդ ասում չի հավատում։ Կարաբին ես վեկանում, վրան կալիմատրես դնում, ու թե մես արագ-արագ այի մի հաշվին խեդ ես խփում։ Հատենք այն չո։ Շատ ապ։ Գոտենք։ Ոչ այն գոտենք։ Նատուրի։ Քեմերով։ Վերակի արա։ Վայ օրը սա։ Մտնում եմ Valorant հաղամ։ Եղք։ Այո։ Հաստատ PUBG Lite-ից լավ։ Նատուրի։ Բայց ես ինձ միշտ կոմ չի ուզում, այդ Valorant-ը։ Valorant-ը։ Ոչ, բանը չի ուզում։ Դենց յովը կարած բանաց։ Հա, բաբշե կոմ չի ուզում։ Просто бета юмема хали. Просто ով հավես ունի այդքան դնի Twitch-ն այ։ Մնում եմ։ Ո՞նց է գայս չիմեն։ Վայ, քարա։ Մերի տավան։ Թոմփսոնով եկավ գլխից տվել։ Խփել եմ քեզ։ Մամբո գոդը փոխի մամբո բո։ Ես ինչ օրիգինալ հոմար արեր կյանքում ոչ մեկ չեր արե։ Ա, շատ էին ասել։ Յում։ Որ մի քան նարկենք քեզ իշկան են ասել, վայ վայ վայ։ Ես ուրեր հել ես կապիկը իմ արև։ Ես էլ լուրջ եմ 24-ը կարաբինից վատնա։ 99 գլ։ Այ ախպեր, մեկը տակովը սեկավ մեր դրա ես։ Պատսան։ Ախպեր, տես ես եկա, էլ չենք կրվում 20-ով։ Վայ ես կու սողուն, արա այդ որդը իր պաս։ Մամբո ջան, հետևներ հետ է նայի, հետևիցը թե սնոր մեկին փռացի։ Նայս։ Դա դու նայի մեզ էլ ինքը խինի։ Նա ստորը չիշտ է։ Ենտեր։ Կեր ոնց որ սավ գա են շիկլ են չեն մեզ։ Ախպեր ես կարլաշը վապշը չի մերնում գլուշի ձեր։ Ահա չէ, սկզբից ինձ իմ աստը չունի ռեսպետալ օբշի։ Սկզբից գոտ մոտով պուշ են անում։ Դուխ ես ռեսպետում գնաց ենտր պրտ։
այսա որոշնա որպոտի բյով պապազամ հայեմ սխոմ իտով ադինոշտի կարվում են Destroy helmet headshot բատ բայ քո այս ներոն ճիշտ է Ta na je Thompson ninja. Thompson ninja. Ještě někde mám zenka. Ha, co? A de Mary, šu. Ale jsi mi hážit, jsem hokový. Բայց հավուրիցուն օքին չի է հարցը, չեն մերնը, շատ դուզվար են մերնը Լավ չես կրակոմ վիրիմ Մերի տավա Մերավ Հա դրա վրա խպչվա Արա չատ, չվրացի չատին նայելու, պուրը գնացի Չատում բան չկա կարշում Ա չո բոտ Ուրա է, ուրա, ուրա նրա Ասում դատում է Սպայդերմեն օֆիս հրում, ես ու մուրդից գարսը տարիս է գլ Աղացին դրանատով պտին, բոտ Ահ, ես կողից խպին, զգուշ եք Հապել եմ կեզ կողից Հա, կարաշովը հեջոտի անհամա Ե, անհամա, անվա Ձախնա Հանգիս նստեք տեղները Իրը կիլի Այդ տարաշը զսվել Անս իչ միկ ձտը պարգել է, սողունը Այդ էի ասում Են եմ չորսներ գլուշից է Հա, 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 ինքները Հա, ես էլ եմ նրան բրնձը պարգել Արա, հորս անե վորա Արա չէ կալաշովը չոտկի գեմ Ընգեր պարգ ասաս, ես հարը դիսանումը միակ ճոպսը մեծ Այն աղպերը սուրա կրակում Մամբուխի հելա Արա լավելի ճավտան ենց գլխին տավի հելարդ է Սնգս տոր ավքիլ Ոտ եք ոտ Ստրիմը զադրեր շկա ունի Հինգ վարկյան ունի, հա, բնական բարկար են Այդ մի երկու իրեք հատ Կել է բան տղեք, կել է հասարակ մի մի հատ է հետան Հովշի ես ես խաղից մի բան ջոգա, կբզն լավ զենքա Լավ էլի Հա չէ վատը չի, բայց լուչ են Հելիկը լավ ավտոյա Տակ, ատկրիտի մաչա, չէ մեզ պետք մի Գո սանոգ Ա, չէ սանոգ իմ ոտ էվպես չկա Վսյո, այս են Երանգելից ճիշտ չկա Համե երանգելում կի չեն բոտերը Այդո, վաղը Valorant stream կանես, սաղ հետ են ուզում Կարելի է Միել 30 րոպե պույսկի մեջ եղք Ա, չէ, 30 րոպե չէ 30 վար PUBG-ում վաղտ կա ենքան online-ը ծածր, դաժը կատկա գտնելու համար 50 րոպ է ագրում Նոան թե 300 հազար ամդան prime time-ը եղպել Տանքի online-ը ավելի շատ են խաղ
Ուրեմն հիմա դնաս ինչքան է դա on-line-ը։ Հալավ չեմ նայի, դքան բան բաց եմ։ Կեսեր ծրա տարբերությունը մենակ գրաֆիկ են, ու մի քիչ ադդա չեն։ Այո, այո։ Բայց զարմանալի է, որ ինքը ծրի է։ Նենք դժվար խոսքի основной разработчикներից լինի։ Չէ, չէ, PUBG-ի разработчикներ չեն, ես ինչքան գիտեմ։ Հա, բա ինչ։ Բայց ես վերջում շուխուրներ ֆռում, յանի PUBG-ի այդ ուզում եմ փագեն։ Հա, բա ինչ պետք է անեմ։ Տիպը որ երևի ծրի է դրա համար, էլի։ Ուտեմ սալ նախընտրում են էսի խաղան։ Հարա, իմ ոտ պոլնի էկրան չեր ես կան վաղթ, այն որ զգացի 144 հերց, հորս սարը։ Հոտ։ Չում տա ավելաց շատ։ Սեն։ Հակոննի էր մոտս, հորս սարը։ Պրիվետ էլ են դրավ։ Համի, ոնց է, խաղլա։ Հա, վատը չի ուժը։ Մաղուր գարսը 4 հերցը նոր եմ զգում։ Ես կա վաղդ 75 ովար ալի։ 60 Հառավել եվս։ Բայց այն մի էկրանը 75-ը թե 60 75 Դաժանա իմն էլ։ Այնի տրիպը ֆուլ HD-ն 60 ա, բայց 70 ցածր ռազմաշինյով տալիս է 75 Վատ չիլնի կարեն ջան Ուր է թանք, էլի է թանքը ռոժոկ Քել, պրոստ այս անգամ նորմալ լուտով որ հելնենք լավ կլինի Կաննենք հելնենք որ սկոր Որ դասից չոշանանք Ինչ դաս Դա դաս չի, դա սկոլի Այդի բազա բաննա Դպրոցի հետևը բազարնա Ինքը դասի է այդ ու քո ինչ գրում Մենք բազարկանք Պրիվետ, պրիվետ վսեմ կտո ես գրույս Նրով ձավախ գեյմր Այս մի քիչ երկարացրեցի, հա? Նայք հլը մապայի Կամիր, ապույտ, ծիրանագում Ծիրանագում Նայս Օ, մարդի չա, որը Շնիտ շատ են, էդո Յադի կրվակ Միչե Յանի էքստրա կրվակ Եկեք բան, մեջտեղի են շենքը Արդեն ուշը Այն մոտ մարդ կայ տեստան զենք չլնի գգը Անիստրը պտի տամ գող Ա, ինքը ավելի լավ զենք գտա բնականաբար, ինքը պտի եմ 416 գտնել Կո մոտ ինչ է Ենդ վատ եմ գից Դե որ գուզա իր կխպեն Իս գրուզին ու նյու գրուզին ես լիշտա Ա, պոնել Դո տեսար ինչ է անում Ա, տերմինին դասըմ Մայ վեզդե ես Տակ, ոնց տը փոխեմ խաղցողներին, page up, page down Page up, page down Չգիտեմ կարեն ջան Վրոդի ասեց Valorant Ախպերս page Ես իմ իրան պտի արս Մուտ ահական
կարունին պետի մնա մեր ուտի հույսին։ Մամբո եմ կեն կտարը պատմեն։ Ես որ իսկական պուբ գիչի գիտեմ դժվար ուժա։ Չեն տարբերությունը որն է։ Ես միատ ուզիով գոլյատ եմ։ Նույն բանն է էլի, պրոստում 144 քերց եմ ցենում։ Ասխի օրիգինալ PUBG գրաֆիկ են մի քիչ սենց վատ չեն սարքը, որ ինձ ապշի լուբոյ կոմբ բացի։ Ախպեր մետ կրիվ արեք, դոնը լուտ է կլնում։ Պրպտի լուտ ունել ենք, որ կրիվ անեն 25 պատրոնով ուզի է ձերս, ինչ կարամ անը։ Ուզես կանես։ Աղասին պուրը տվին։ Ա, դե խաղալ չկի դեսը։ Դու ես հորձրը խաղալ է խեջով։ Ես? Ինքան բոտ ես, որ ձյանձի չես է կարան խաղաց։ Լավ արդ, ավոր վար։ Լիշի ներք եվ գոնե, այ բոտ գամ հանեմ։ Ներք է վիչի։ Արող դու բոտ չես։ Դավայ ծիորը կրեք։ Կրեք խաղարը։ Այ։ Սյո, եկեք աս։ Կեզ որ։ Աշո, այլ են դի խեյցիս PUBG Lite։ Չէ, քիչա։ Կեզ որդի ծերստը։ Վայ որսը։ Տես ար է տան մեջ մեկին։ Ինչ? Հատե մեկին տես ար վրոզին է։ Չէ, ես որ չէ։ Բչիմու նյուվեն սիմը։ Նավքեր էլ ենք սիս, ինչ ուսում է։ Իգրա կակի գրա։ Արնիկը վեկալ եմ։ Ոպս, կտա միկրոնքոն եմ, սորի։ Ես սուր ես։ Այ, ոնց հավայի պուրը գնացի։ Նշալ եմ։ Այնը մարդ ես նենը մաչից, բրատ, սմոքի հետևն էր։ Հա, բայց, հա ինչ անեմ, բայց։ Բաց կայնը, սմոքով հետո գնաց անցավ։ Հա, չէ, դի ես չեմ, ես ուրիշ մա։ Արի ես տում։ Հուշ արեք էլի դրանց։ Եր շատ են է, մեկարը չի։ Գրաֆիկը, գրաֆիկը, ես ռազնց։ Просто остановилась в развитии эта игра. Вот и умерла. Ну, относительно того, что было и как стало. Անգեր դավատի տել այս լոգիսը։ Յոթ լայքից 400 ենք ժողովում։ Յոթ լայքից 400 լայք։ Այս ուրիշ։ Մարդ խպեկայի նբեր։ Դեղը կասես է դու։ Իմ մոտ։ Հորս ռևոլվեր։ Սեք էի վերցում։ Արա երկուսով ռևոլվեր, այ մարսը, ինչ վատեք հա։ Արա չի էլ ասում, որ տան մեջ է, ասում է մոտըս։ Ինչ ա սիրտս կայնը հվա։ Այ ախպեր ես է չգիտեք։ Դավայցի, դավայցի, գատով, գատով։ Համար կալաշ էի վերցում, այ
Չէ, խաղալ չգիտեք նոբեք։ Ինֆոտալ չգիտես, ապա հազարով։ Աղասի գատով։ Այո, ոհեն միատ։ Ագա 4-ը 4-ը։ Շելովաս։ Ինչ է, ոսմ ունես, այդ բոդրը նո։ Այն ու ջել մետ տոպ մեկ չիլնի։ Ախաց ձերպես նբերի հետ։ Եկոպս բոդի։ Սուս մնա, վեշնի ես եմ տաշի տան։ Ահա դու եք աշի տարիջ։ Ամենաառաջինը դու ես մեռում։ Նո, էսի հա առաջինը մեռում։ Նա մեռում։ Հետո աղասինա մեռում, ինֆո չի կարում դա, հետո։ Ապշում լավ չեն խաղում։ Հա։ Մերը Free Fire-ն է։ Հարցը։ Չոյ սկուադա, Erlen չկիդ։ Տոպտաս մտել են կլիքը, Արման։ Ինչ եք անում, է։ Pub glitenk խաղում բրադ։ Ինչ pub գ։ Լավ խաղում է։ Ինչ pub գ։ Pub գ։ Վերջից առաջ տեղն եք ընկնում։ Հա։ Մանա։ Եկայլա։ Բայց ուժեղ ենք ոնց էր խաղում։ Հմ։ Թիմը զապշե բոմբա։ Ոչ մի դու ես մեռնում։ Աբա։ Արիվ ես արում ապոցկա։ Իդեալական լուտ։ Միտե գոնե տենանք իդեալական լուտ հասկացողությունը։ Այս գրազան վապշե բոմբ զենքա։ Լավ են։ Ելի գնա ապտերը։ Հերու։ Բրցավ պատրոններս, ապսոս։ Ես հումա կարասվ եկ ալուս։ Հա, չէ։ Համիր են դեպս ինս տենց ոտնում։ Ուպտի, ուպգը, ուպգը։ Հաբա ինչ պուպգը։ Ինչ? Կարով չկարծար խաղաց։ Կարանալը կարամ, բայց չտը ես իմ ընդեի կրակելը չի դզում։ Բա ինչի PUBG կրակելը նա դզում։ Մի քիչ ավելի լավն է PUBG-ին։ Ասենք ինչով է լավը։ Նա ոչ հեշտ չի։ Ինչի՞։ Հեշտ չի։ Ուրդ է հեշտ։ Կալոֆում, կելը գերգը պոլիշտ։ Նա թե հեշտ է։ Լազերի պես կրակում ես, այ աղբեր։ Հեշտներ, ասենք 10 kill կան իր։ Մի քիչ սովորեմ, կանեմ հանգիստ։ Պրոստը հեշտը, թի բատլ ռոյալում չպետի հեշտ լինի, որովհետև խոսքի մկնիկի պես մի տեն նստած է։ Հեշտ չի։ Հեշտ է, այ աղբեր, PUBG-ի համեմատ հեշտ չի։ Չէ։ Աղբեր, որ դու դժվարի հետևից ընկնեիր, հա մի օրիգինալն էիր խաղացը։ Անդրադառնալ դժվարա։ Այն նա մտի PUBG Mobile խաղանդը վապշե դժվար է։ Հմ։ Իրար հետ կել էիշնենք միտը։ Այն ամենադալնի կոնտեյներն է։ Չէ, աչքիս ամենադալնինը չի չէ։ Գեր, ես չգիտեմ ուր եմ իշնում, ես աչքիս հետ դառնամ։ Ես հետ գնացի ենք օղի շենքեր լուծը։ Չո, դու ATF 4-ը։ Այո, լս սարև գրվանք։ Եթե դո ետ պտի խաղամ։ Ես չեմ կողետով մի հատ է դու փոխանը։ Հա, էդի։ Լավ չես։ Հաջորդը։ Դե։ Խոնդու կեմպեր չես, կայնա բանի մեջ։ Բայց ի՞նչ անեմ այ աղբեր։
Երեք դեր այդ ոնց էր օրիգինալը խաղում, որ դաժը պրոս W-ով էլ չէր էթում, էլի կնտրոլով էր էթում. Հաբա ինչ պտի անեի այդ ախտեր խպը չկար բուժվելիք, չկար ոշի բան չկա. Այ դու Valorant լավ խաղաս։ Ոնդե կրակելը բավեշե դժվար է, так что ха. Դժվար է, չեմ ասի դժվար է, դե ասենք ոչի խաղը CS:GO-ին նման է։ Զուտ է բարո։ Ահա շուտեր է, էլի։ Բայց ասենք, հա, Battle Royale չի ինքը։ Դու Battle Royale խաղը։ Դե Battle Royale խաղը պետք է Crystal-ն սուր կանես խաղաս։ Քեմփ, որ մեկ էս էս տես։ Ամի ուզում եք ասում ցանկը կռիսա։ Էլ չեմ ասում պոզիցիայից է շատ բան կախված։ Ախպեր, այսքան վաղ որ մեկ էս տեսեմ, մենք կեմպերություն ունենք։ Նո նայ, խոսքի ես խալ եմ ասում, որ խոսքի Battle Royale-ում շատ է random է։ Ախպեր, բախտի հարցը շատ շատ է։ Բայց ընդդեմ պետք է արդեն բան ունեն, aim ունենաս։ Հա, aim ունենաս։ Ասենք թե, բայց եթե չունեցար, ընդ դու կասքի պարկես միտը լավ է, իմը վգա կողը տանցնի, կողից հավքես, չես կարա, կարա։ Հա, դա արդեն կեմպերություն է, բայց ոչ մեկս կեմպերություն չի։ Հա, դուք չեք անում, բայց ձեր դեմ անում են, հա։ Հա, մեր դեմ անում են։ Քիչ է, լավ է, թե ասվածքի լավ լուտով մանով դզված, այդտաս մեկը մի հատիկ չերվյակ պարկած միտը քես խփի։ Հա, բայց ո՞մա պետք որ այդ մարդը խաղա չի սովորի։ Հա, զտակը կարի։ Ես սովորեմ, հա, ոչինչ, ինքնցի խփես մի անգամ, չէ՞։ Ես խաղը նա ռեզուլտատը, բայց ես կեթամ խաղը կսովորա։ Ոնց է, օրինակ Call of-ը ռեզուլտատով։ Իմ ստատը հիմա 1-2-2-ը Call of-ում։ Բոց տրելի։ Ասենք 2-2 ստատը Call of-ում ինձ ջոգելով ոչ լավ է, ոչ էլ այնպես վատ է, միջին է։ Ասենք ում տեսել եմ խաղացող, խոսքի ես այդ առումով եմ ասում։ Հայ չեմ ասում բաբշե։ Լեսի բա։ Խոսքի ես հենց հիմա վիդեոներ եմ նայում, ախպեր։ Սոլո խաղացողները 22-23 kill են անում ու գրածը կողը ռեկորդ է ախպեր ինքը Եվրոպայի։ Իմ 28 kill է, այսինքն խոսքի բոմբա ժողում է։ Հա։ Մուտանտ։ Ես ձենքի տանունը մուտանտ։ Ես էր ձերս։ PUBG-ն պրոստը, որ ինքը կարելի ասել առաջիններից Battle Royale-ը հելա, ինքը առաջինը չի իհարկե։ Առաջի խաղացողն է։ Հա, առաջի խաղացողն է, շատ խաղացող։ Բայց դա Battle Royale-ն է, սամպասի մենի սպորտիվնի ժանրը էլի։ Ինչ ուզում ես ասա։ Ախպեր, այպես դա էլ տակտիկաներ կա, այնը շուր չկա, եթե դու ուստե։ Ահա, բայց բախտի ֆակտորը շատ է։ Հա, բայց եթե դու ուստե պրոստը տակ խաղացիր, կեմպերություն արիր, դու խաղալ նայ չես սովորի։ Եթե պրոստը տակ ռաշով խաղացիր, դու էլի խաղալ չես սովորի։ Բայց դա խաղալ սովորելով շատ ցուտես գրելու։ Ուժեղ դերի դեպքում ուժը դիսպարտիվ դիա։ Ձեր չունես կրելու, դու կարաս պրոստը խոսքի հա մի հատ կամ երկու հատ ուժեղ խփես, բայց դու կատկեն չես կրի։ Նո, ես իմ ախպեր, Battle Royale-ը sense-ը չսիրեցի, հələ PUBG-ի խաղալուց վախտելը։ Ավել շատ խոսքի Rainbow Six Siege խոսքի կխաղայի կամ PUBG։ Եթե CS չէ, էլի։ Դու պրոստը ասենք բան։ Սենց խաղես ես կարող։ Քեզի հաճախ Valorant-ը վեսամտապ կխաղաս։ Որ մի քիչ խաղաս, դու ոնդե լավ կխաղաս։ Նո Goliath-ից պետք է որ կախված է Goliath-ից։ Easy. Ну, да. Здорово, Рубен. Спасибо за трек, брат. Кайс ես շատ խաղ։ Нормально, ты как? Go mi race. Նորմալ խաղ, եկեք մենք խախանդոտ տեղ իջնենք։ Նոստա ջոգեր պոզիցիա, բան, այդ ամեն ինչը որ կախված է, ուժը։ Դաժե չգիտեմ ոնց բաց դրեմ։ Կայսը խոսքի դես ոնց, եթե դու բոմբ խաղացող ես, դեմը թվատ խաղացող ենի, ոնց ուզում ա կեմպանը, կֆրաս մի հատ կչախես։ Դե դեղ չկա փոխելու, չտա։ Իսկ ստե
Մեսամ տարակ պիտի կողնորոշվես, մեսամ շուրջով ես ինչ անես, ու սիտուացիայից շուտ դուզ գաս։ Լուբոյ բաթը ռոյալը։ Նո, բայց նստեղ կա, որ խոսքի զոնայից վազում ես, զոնան քո վրա չի տվե ու փախում ես։ Չես կարա իմանա սուրդեա զոնատ տալու։ Չէ, քո մեղավորությունը էնա, որ դու շուտ զոնա չսվա։ Ну, опа, բայց մի հատրիցացրա, որ բախտի հարցը չերես ճուր շատ է։ Battle Royale ժանրը։ Բայց բախտի հարցը, գիտես որ ասենք, հայելի կա բախտի հարց, բայց նա չի որ ինքը այդ սաղ բախտի վրա է։ Հա, դե ոչ մի խաղ չկա որ սաղ բախտի վրա։ Ապա քո արագությունը, քո շուտ մտածելը, քո շուտ կողմնորոշվել է ինչ անեսը, դա արդեն կարելի ասել մի բաննա, որ դու լավ խաղալ սովորես։ Ասենք մարդը իշտումա 45 րոպե լուտա, չէ՞։ Բայց մարդը կա իշտումա ոսկի հետ փակ շրաուդը։ Իշտումա ինքը մի հատ զենքա վերկանում ու սկսում է արդեն մարդը դրել իրան դառնալ։ Հա, ես էլ եմ էլի տենցանում։ Հա։ Էդի արդեն խաղի արագությունը։ Ու դու արագ-արա կողնորոշում ես ինչ անես։ Ասենք քեզի պետք չի լուտանել։ Մի հատ զենք վերկանա, չէ՞ դու սկսում ես նրանով խաղալ։ Հա, սպաբգում, կստացի էդի բանը ասում ես, սպաբգում այդ լուտի մոմենտը բեսան չի դզում։ Ինքը շատ դանդաղ է։ Կարաս խսկի իչնես միտը, զենք չլնի մոտը դվ ապշե ոչ մի տիպի կցած։ Մեկը գարքես խսկի ուժը ավեմով, պուլի մյոտով, մուլի մյոտով հավքի է թա։ Դրա համար խսկի էտ ինձի կյանքում չի դզում։ Հա, կարանալը կարաս, բայց դժվար խոսքի կուլակներով կարանաս ուլի մյատ խապել։ Համար էլի, կալովում մի կիշ լուտի արումով ավելի լավա։ Ասկի նույն է հավպեցը։ Ելի բացրոյակ, բայց ինքը ելի առակ կողնորոշվել։ Ընդե խոսքիլը կարտեն ավելի կողնորոշվել։ Շուտ չէ, պրոստը շուտեր խոսքի խաղաց։ Եթե ուզում ես ինչ-որ, չգիտեմ, ինձ լուչը շուտեր խաղաց։ Նայա, որինակ ինձ չի դզում։ Ես խաղացել եմ, ոչ շուտ խաղացել։ Ինձ թվերին խոսքի Crossfire, խոսքի Warface եմ խաղացել։ Բայց ասենք դրանցից հետո որ Battle Royale-ը խաղացել, խոսքի հիմա ինձ լուչի գալի դեր։ Այդքան շուտ կողնորոշվելու բան չկա, այդքան մտածելու բան չկա։ Նո, ամենաշատ մտածելու բանը KS-ում է, ինչքան խաղացել։ Դե, ասենք նայ, ես այն առումով եմ ասում, գիտես, կոպերատիվնիկը որտեից է գալու, որտուց կարա հենի։ Այդքան բան։ Ասենք ընդ է էտա։ Ընդ է խոսքի ժամանակը շուտ հասցնես, շուտ խփես, վсё, կարածես։ Այդքան կստա։ Չէ, չես կարա ասես, բրատ, կարա ու տայմինգը վերլին ենց տա գլխի զարմանաց խոսքի KS-ում, ընդ է ուժը։ Ոտե հա, էտի բան չասի, կարալ է։ Էտի արդեն ատեի կեմպերություն։ Լավ, դե կելեստը։ Չէ, կեմպերությունը խսկի KS-ում նույն կեմպերությունը շատ քիչ հարց է լուծում։ Դե էլի լուծումը, լուբոյ է, կեմպերությունը։ Հիմնականում կեմպերությունը, ասենք դու չմտածես, որ ինքդ են նստած պապզած քեզ կսպասի ու խփի քեզ, ինչքան է լավ հարցով ուզում ես էլի։ Նստած խոսքի կայս ինձ խաղը, որ ինքը նստած պպզածը, դու իրան ավելի հեշտ կխփես, քան ինքը քեզ։ Բայց որ սնայպերով պպզած պրիցելով սպասի քեզի, դու իրան պրոստը պիկ չես անի, ախպեր, դու կհասկանաս խոսքի, ստե սնայպերով կա լրված, դու պտի հասկանաս, բա, ախպեր, բա։ Բա որ չիմացար խոսքի։ Որ չիմացար, լավ չես խաղում։ Մի հատ ցակից նայում ախպեր։ Դե որ չիմացար, ուրեմն լավ չես խաղում։ Դու ընկած մի ժամ իրան ես մանգալի։ Դե ուրեմն լավ չես խաղում, ախպեր, դու պետք է ուժը իմանաս, ինքը ուր դա ինչ է։ Ինքը շիֆտով վեշտի ֆռացել է։ Հա, դա տիպը կլաչ է, ասում խոսքի ադին նադին ես մնացել։ Հա, դա ուժը խոսքի ադին նադին սիտուացիաները մի քիչ բախտի հարց է։ Բայց բախտի հարցը բան է ալնում, կորում է, եթե խոսքի դու ել ինքն է լավ խաղացող է։ Դա ուժը կտոկավա պիտի իգրա, ոնց որ շախմատը։ Դու կարաս ռեդի փրաս միամիտ ռանդոմ խետ խփես, ճիշտ է, մի պատրոն ու ինքը մեռնի։ Չէ, դա դժվար ռանդոմ լինի։ Դե չես կարա ֆակ մի անգամից ռեսկի ֆրաս մեջքի հետև ու խետ խփես։ Ես կարամ։ Չի կարա։ Եթե այս բան չկա, դա ռանդոմ արնում։
Տրանդում չի, ես վեշնի հետ եմ անում, եթե խսկին։ Դու պահում ես գլխին, դու մտքով պահում ես գլխին, բայց ինչը մնում է, որ հենց պայամող հետ ակպտում, հետի ռանդում է։ Դա նի, չէ։ Դու կո մնում է այիմ։ Դե չէ նկատի ունեմ արագության մեջ, ընդ է խոսքի այդենց արագ խաղջին, ինչ-որ բատ ռոյալի... Կա ես ում, որ խոսքի բացվում ես մի վարկյանը մերել ես հետքան արագցին։ Դե հետի ուրիշ արագություն ես, դե ինը ուրիշ արագություն ես, դե արագ մտացես ո Հան, բայց պտի խուսկի ջոգ ես ոնց պիկան ես ինչ անես, մտաց ես միատ, կարող ախուսկի հելն եմ, էրկո ոգին նայի։ Դե ենդ է պիկանելու միտան։ Ոտսախ մի վարկյանում պտի ջոգ ես։ Նես չի, որ տենց շատ ձևեր կա պիկանելու։ Ոսկին այդ ուստե հելնում ես կրիշներ, շենք, պալ, ոսկի սար, իսկ ընդե չկա տենց բան, ուղիղ ճամպայա, դիկա, սյո հետա։ Հայդ է էլի դզում, գիտես ուր ես, ինչ ես անում, ոնց ես անում, ուժ է ինչքան լավանես, հետքան լավ։ Տակ, մենք վապշետը պուպ գեինք խաղում, ու ինչ կա, հեղեք, մարդ կա։ Այդ բայց իկսով կա չունեմ, դա մենի սարեմ սետ, այդը կոնստրուկտիվնի դիալոգ։ Հմար կա տակս։ Տակը տուրդ է, հենց կաման։ Ես նշատես տան։ Իշ։ Երկու հոգի։ Եկա։ Մոտոս, մոտոս, մոտոս։ Նրուբուջան մի անգամ գրի, տեսել եմ, որ պատասխանել ունեք, պատասխանել Ապրի աղասի գալիսը։ Մգեր ուրը։ Կոտակնը կա։ Իմոտ մետ ռոզվի շորով հայվան։ Ուրա։ Անգավ։ Ելի։ Մգեր ուրը ես ես տենը։ Ռոզվի շորով հայվանը մերավ։ Մգե մարդը ման գալի ուրը։ Ես էր։ Լավ եմ կա եմ կցը։ Ութիքսը սուրկ, ա, ութիքսը հակավ վրեն։ Ավտոմատը։ Էլի մարդ կաս տե արենք։ Ես խավար չմ մարդը, ես ինդեն ասին ալավ։ Սպասիբ Հուբեն զայի շատրից ստրուբլ է յուրը։ Երկողքու ես չգին եմ այդ Կաղող անգեր ես ռոզվի գյադնը։ Նո ռոզվի գյադուն շուտ եմ ավկե։ Միշայ, դոգ գել բույս։ Դա վեչերը զակոնչում։ Վսե, ահով լրված ենք, ա։ Ավ։ Մերավ։ Ընգեր էտ կան կապել էի։ Ես ավլ շատ էի աստատք։ Ինչ է բերեմ էլ։ Վերուբա էտ պվետ բայց։ Ընգավ ապոյտ ընգավ։ Պետ ընգերում։ Միանքամից մերավ աղթե։ Թե վերուբա էտ ես իմ։ Ախ էտ վերուբա էտ հետո ոշը մաշնի մեջից ընգավ մերավ Попроси, я дам повод. Элинчик, элинчик. Пацаны, режим пару выполни. Я в каждый день не вижу тайну, делю планы. Мы в пиздеце, а все остальные ноги поднялись. На вершинах пусто, переполняю чувства. Не помню, почему я обещал себе быть лучшим. Все, из топа. Я не пойму, вещи лютаны. Сходит с вашим нравом, мечты для пацанов. Одна из них любовь. Это Чорсик Спэнч, че глупо? Че, утона. Давай хотя бы это не на душу брать, в жизни сахар, да и быть сахаром ей надо. На щели. А, мот это, ага, сека. Общаемся без слов. Гезерсу на 20 монах. Я буду краток.
Ինձ հա ես ունեմ էլի։ Ինձ չի ինձ վիզա, պետք է թե մոտդ քիչ ավեք։ 200 լատի ծավալ պետք չի, կապշնա։ Нема там сме ерковка сана Эрика. Тебя не красит, то что спят, и тебя не накурит. Меня не парит, о чем говорят мне дуры. Она его не любит, на зло изменяет с другом. Что еще там душу? Пацана погубит. Все, в принципе, это за цвичак. Матинки, я ду авто не изу. Хаца, вегаленький. Степ, ты ел леса, не отнанган. Այս ավտեն չենք անմել, նա է ուրենք մեջ տեղ ենք անմարը։ Մեզ մի մետ տեղապետ կվեկալենք բարձր ու սաղաբզրու ունենանք։ Ես լոգշ լրվենք, եթե ես ման լարս նանգանք։ Եսի կրել եմ ուզում, պետ կրենք հելնի։ Давай хотя бы это мне на душу брать, и жизнь не сахар, да и быть сахаром ей нахуй. Мечты для пацанов, одна из них любовь без навязанных. Кани хокуэк хэпэ. Я здорово, это марчка. Я сэльпу. Я буду кратко. Мечты для пацанов, одна из них любовь без навязанных. Энгяду ящика, а, энгяду ящика лутарец. Давай хотя бы это мне на душу брать, и жизнь не сахар, да и быть сахаром ей нахуй. Չեմ փոխարկում եք միջով զոնան։ Չիք սվեց, հե սախպեր աչ հետարի օնը է դեմի վայ քարա քրիս չեմ կարա թռնեմ ըստ ջեմ ջոմ ներքև ակցում թռնալու սենց մի քանի անգամ է սփեյսը սխմի սենց կախվում ա դիպը բարգոր Opa. Ja, das steppt dir nicht. Jetzt ist kaum es... Es ist ein Mann, du nervst. Mart, oder Mart. Ich sage nicht Mart. Ach, hell, dann mit der Afrika-Lerwam, genau, ich hatte. Ich hatte auch schon. Դա զոնան փակվի, մի բան կմտածենք։ Փակվի ես կամ չատ։ Ես ավտոնով եկա։ Քիչ զվուկ ա։ Մամա զիվիլի քրեշի ոնց էլ ա։ Այդ քո ասա ձևը։ Ես ձևը չեմ ստանում։ Ну, без зенка спахели норейтера, я смешно. Մստեք ավտո հելնի։ Բարբար։ Կարմիր զոն ախպեր, քելեք նստենք ավտոն հելնենք։ Տան մեջ մեզ բան չի անի կարմիր զոն։ Աբես լոքշը։ Քելը լավ քելը։ Ստոպ դուրուլից էլի։ Ես կարին ձենա անդուկար եմ ես իշտը որ կրակ ենք ամ։ Ես անգարը կարին է։ Կարող ասկի գլուշի տեղ է։ Ա չէ։ Լավ չէ։ Մարդ է չէ բոտ։ Ա չէ բոտ է։
Նա վելու տունի։ Կլուշի ձել կարին, ման բոգ է։ Վերցրեցի։ Ա, քեր իր, ես հետ է իմ անգալի։ Բղը քել է կարմիր զոնա։ Սկարմիր զոնան վիզա դրեմ ես գյուլի։ Չեք գալի, մի հատաս տում նան մատ։ Ատում չես ընսը գեմ պալու այն։ Դեմ, դեպեք անեմ։ Նա, սկարեն ջան։ Թո այնք խչույն ստեղեց հանք։ Դեմ 24-ի մագազինները։ Այ, մոտ ամենը լավ մագազինն է տոշնի։ Վերցի կարլի ռուկայատ կեքը։ Դեմ ունեմ, մի հատ ֆուլ բանը, լուտը։ Ույկ ավզոնը։ Մոտ անկա անգար, լավ։ Բայց այս անգրին կպնի մեկա մերնում ենք, չէ? Ադե գոն է աղախին գնանց է լտաղակա։ Ինձ կներեք չէ, որ մի 30 վարկենով ստե ավը կամնում։ Կները է, կները։ Ոխ իմ իմ վրեյա, կարմիր զոնան։ Էլի կարմիր։ Իմ վրա։ Այատ, այատ։ Ես աղաշկի խչային թողենք ենք։ Նա տուրի խչային ստը թողենք, գնանք տնենք ինչ ենք անում։ Վսյո, ինձ իվ պրինցիպ էլ լուտ պետ չէ։ Այս ուրիշ ավտոյդ է նա, թե ինձ ատավում։ Այնց տված էլ ավտոյդ ենք։ Այս կլուշի տել ստա չէ մոտըտ։ Ուզում ես թան։ Չէ խաղա։ Ան մի ութրոպ է զոնայի ենք սպասելու, ա։ Համբա մոտիկ չգաս չկպնեմ կեզ թավով։ Հալը թավը թպահի կրակ եմ։ Նայս, հել այտենց լրվի։ Ուրոն տարավ։ Դու էլ կարոս նայաս տարվերքերից։ Դարավ, հավ։ Վախի պուլխ, ահ, ջոգան, նայս, նայս խաղ։ Բարև, արամ, բարև, բրան։ Ուզում ես մի հատ թավով կպնեմ, բուրժվել եք կտամ։ Չէ։ Թավի ուրոնը տեսանինք։ Պեջ։ Ավեխի ռեսուրս ծախսենք եսի տոպա։ Թոպ։ Զոնան կպնումա, սկսենք տոպը վեկալել մեր։ Չէ, ստե արենք վապշե մարդ չկա մերնացելի պիրիմիտրը։ Կարող է, խչոն բանը, խչոն ավկա, ոտ ռետարդ։ Այս ինչ գեշա։ Ja, Eckart? Hi. Zonan kapnum, aha. I think I should have kriv vas. Ordum chedeve. Anjetvel. Paskasat yersun varken u arten kej jama chka. Lav yergartsnum es. Chetank? Es sensen men kampaneng. Ուր է թանք, աղպետ պասի զոնան կպնի է թանք զոնա, որտը մեր վրա ձև չի զոնա տա։ Ոպ է համա։
Давай, կլի մետք, հարլավ չէ։ Լավ ես պարկով կարի ավտան։ Գիտեմ։ Իմպես պարկով չէ կրոգ է ես։ Հա դու պարկով չէ կեր։ Կաղա միատ դբ անես մեզ, դե ռեպորտ կգրեմ սրազով։ Սկամպենս, նյուժել սաղը սկամպենսատրներով, բանով հով լրված եմ։ Ես հուլ եմ եմ կես ավակ։ Ալայ կացնա։ Վայ, հորս սանը։ Լավա։ Իսա շտո տեղ արա բալչոյի ապտեշք ես գյոզա։ Ես իրան պաջել եմ։ Ինչ վատ եք խաղում, լավ, ուր ենք ետում, հել մենք զոնա, ոտ-ոտ է թանք, թե ավտո։ Եման բոբս դուք շի էլի։ Կելը ոտ-ոտ է թանք, նյա։ Հա, լավ, կարճա, կելեք ոտ-ոտ, ավտոն ավայի պարլի դիբում։ Հել մենք մեր տոպի հետևից։ Կարված տե շակալ մակալ լնի։ Հաղվես է կլնի որ կսես։ Չէ, վրոդի խախանդ մտնում ենք զոնը։ Ես դեմի տներն ակա ասկացրելի։ Հան, դե հաստատ շակալ։ Մայք տները ես չեմ սիրում։ Սրա դեմն է վայթ է գատ կան։ Չմ բաց ատքրիտից են զվատ տեղով էթալու։ Ես լիշտո կմերնենք։ Ու եսա դարնում ես բուտեր բրով։ Այրդրով բան գնելու եսա, հա։ Եր ես ամալ եկ կա ուրեմ են, հա։ Կարողա պոքրենք այրդրով։ Նոպու, ասնամ նոպոք էլ, նո պրոբլեմ։ Նոպու, նայս տրայն։ Հառվեց ինձ վատ տեղով ենք մի կայլում ես ծաղիք է։ Հանք ես ծաղի տաները նայիք էլի։ Այս ծնայում եմ բերյադի չս։ Մեկյա այր դրոպին որ չկործնենք։ Հանգեր կրնի տենց չխոս։ Տները կոնքրտ շակալի բունը։ Մամ բա կասկա չկա, կասկա թողես։ Եբրոնիկ։ Լուսուս մնա։ Ինձ այս հետելու ենք հավայի մերն ենք ջոգել եք։ Որնակ է նա չի սարիս, կարող է նաև ուրում։ Մի որ սնայպեր լի պրոստը կծեմ աստե սաղես զենքի պերգերը իմ եմ 24-ի ավեմի վրա ալ, նելու եթե պրոստը վեկալ եմ։ Ահա։ Պատի, ես ասում գիտ մեջ տեղ չունես, ընգնելու է գետնին։ Պուլիկ։ Պուլիկը թողել է։ Պուլիկը չէ ել վեկալում։ Ես իմ համար սնայպերի կամպրեսատոր վեկալա, մեծ ապտեշկա։ Նավ եսը չեմ վեկալի գիտես, չէ, ռադարա։ Չէ, 100% խոր չեմ դա զբիլը։ Այդեղ բրոնիկի ինչ կա։ Ոնե երկրորդ կա սա։ Երրորդ կա։ Նա ոչ մեկ կոնտրոլ չի անում, լուրջ։ Տղեկ, բայց ես դաշտը ամենազզվելի տեղն է, Քերեկեսյան, էլի։ Չէլ է, հետևից տվազում եմ։ Ես խաղում ամենազզվելի տեղը, ես տեղին դաշտ էլ, նա ծորեն։ Այս չլոգ շախպեր ուր են։ 15 հոգի վժիվիխ ու մենք չենք է լսում, ավեմով մեկին ավեմ։ Ու մեկա ավեմով հերձում է։ Դակ, սա զոնան կպնին ջոգյանք ուր ենք եցան։ Ա, կել է ես մասը։ Հեղին ու ինտեղը իմ արև։ Հերվից, լավ հերվից կրակում են։ Դե դրոն կարողա՞ն ստացել։ Հենց նա կա, գալի մի բարգեմ։
Ավտո ձեն եմ լսում մի տեսակ ու կորում ես ես կարի Ատեք զետը 200 ռոտից ինձ Վայ հորս սարը վարը ոնց հա կպնում Չի դերա չի Խեչո կարող ենք ասանը Կարամ 100 տոքոս կամ գրազգամ որ չի դերա Ես մի անգամ Խեչո ռան Հախիստ Խեչակել մեզ հանի այ աղբեր ես կան վիզ են Միջակը միջակը Պա վազելով արի էլի ռիսկի դիմի աղբերը մի Ինչ Ստրիմերը մամբան եմ նա դիան Քեք ռաբիտ կանը մի անանք ստաց Հեկու Եթե սեյվ եք եկը Ամպա ինչ ենք սեյվ ենք աղբեր Ես զարմանում եմ ոչ չխփեց, բայց օքեյ։ Ես ինձ ոչ է տեսա, ինքը պրոստը սաղ տպ-տպ-տպ։ Չի է, չեր հանում իմ։ Աղասին Դավիդանում չէ։ Բա ինչ։ Կհայտնվի հիվանդանոց։ Լավ ներում եմ։ Ես բարման չեր մեզ խփողը հերվացել է մեզ ցահալ։ Ախպեր չգիտեմ, բայց ո՞նց է երկուսի իրար կողս, ես միակամից տպ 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 ու Ախպեր որը խփեց։ Լավ, քելե հելանք, քելե հելանք զոն։ Ինձել որը խփեր կգտներ, եթե չփախկվեի։ Յատա ռոսի տարտա։ Նա մենք արամ խախան։ Ես դաշտը ինչով կյանքում չի կարելի խախանդ բառը օգտագործ։ Դա կլինի, այսինքն սոն չեմ մեռնի։ Վայ հորս։ Բոխում են։ Այն նույն ու ռոդնա։ Ամա չեմ մեռնի։ Ստեկար եմ։ Բայց կարի մեզ չի պրգի Զոզվետի արը ես բարման Լամբոս բուշ Հանը ես չեմ ավատում Ախպել վակտ չի դերը Վայ արը սարը սարը մետ հանի էլ Գետ բողից են խպում Հանը մի գմի մեկին նա է Խփեք դա։ Սուր ընկանք օրը սարը։ Աչե էսի ուրիշ էր։ Ափսոս նրան չեն ռեպորտանք։ Օր լավ, սենց թույն լրված ենք, մենք սենց կրիսնոց ընկանք։ Չգիտես որ կապեն որ։ Արանգեր։ Նա վշա հոգնա։ Ես ասի, դա բուտար բրոտ ենք էլ։ Ջանտամ, լավ, վշա։ Որ կապեն դες վատ մոմենտը, ուրեմն Ես սրվա Չէ, չէ, հա լավ, գո մի հատը 4-ը 4 դրանով Սահմանափակվենք, ոչ լավ բան է Արկադա Ատրիատիս Բոջի, պատվիրդիչ հելանք Ավայ, ստա պտի զենք վերկանի Մապո, ինչ որ վեշնի վեկալում ես մոդիվիկացյաններ, ստեղերը անգիր հիշի ու առագարակ վեկալա, ես որ տենց ունար Մամբո, բայց իշտ ավդող ես մոդիվիկացյանում զենքերը Ահա, վաղ Սո լավ եմ կրակոմ, հարա ուրա պատրոններ այ եղբեր այս What? Ա, վեքտը Ա, երկու օքի, օքեյ Մի հատ էներգիա ծեցա
Ой, ой, сон схапает инс. Ала. Кем ты что-то вонтает, кан мод, какие планы? Ангер, ты ботас. Ай, мека сте лова. Хапен си лови. О, это уже мерх. Vai cora. Vai. Я снайпер да става да не лут збана, ну затвор кашо. I'm getting Eli Carla show Eli on my game of it. Pero ho mai che Carla sverso. Pero Carla che mi dà un po'. Ha nato Eli on my. Hanno molti cent galli, dan concret camp nano. Carla sverso. Lava DNM san chorse et boy e metal covid ze kan nidi Vectorov level kada koma ha Vector voi to bad da cha minus Paura Vector ve kaleng Ko amareli Ура. Ինգերեսանում 24-ը դավադի տարել։ Հեսա մեծ վեկտորով կեմ։ Կամ իրան խփել ու չեն ծախել, կամ իրան խփել։ Կոլը շուտ դավադ են։ Օրս վեկտորի։ Ա պատրոն, արա պատրոն, ես ի՞նչ ա կրակում վեկտորը։ Ա գազարագին պատ։ Ale vektor ten komet. Hejdem kapek. Von zglchinčka po vektor M24-si. Ondo gnai bot havasi. Вот это сара. Veteranem rateli. Ես ախպեր ես այ վեկտորը վեկանում կրենք Դավադի տարը Ես կալաշան գարձել ու լավել է թումա Վեկտորի համար Կամ բեկ հա Սանա ինչ եմ անում Կամ բեկը որն է Կամ կամ Նայս Всё, ахперек, это кинчо. Изи, я кинкас. Овер. Вай, корочка, харцо. Каранка каренг, хангист. Lăsa-n ai vectorul vânt. L
լով եմ իդում ախպել, ոնց է սենց բաց թողը ուրոդին։ Եա կարես նիշ կարիսական ախավում, մտելա պեյդերի ետևը չի լում։ Հալա։ Իրանց վեկտրի վրա սենց կես կյանքա, մինում։ What? Better. Գալցա։ Դեռ ո՞նց հանա դից մի անգամ ես գլխից կապա։ Ո՞ր են։ Հոգանը դու։ Այս։ Ախ, բալիշնի մի գնացեք, էլի չեք տենում այդ վեկտորը դավադի տանում։ Մամբո սնայպ ունես, խի ասը դրանով։ Դաշնի է։ What? Մամբո բա չէ տեղներ վրոզի, ոն։ Հորը ինչը տեղա գնացես շակալինան։ Արը կարիս, արը, արը ինչ անս հես կարիսների դեն։ Դեղ էլ է ստանում չի պրգում։ Հորը խոս խնամ կպե ադինոշնի Հորը վապշե որոն չկա, հա? Կրակրիչքի ձեզ հա։ Հետան է արդից։ Վայ հորս։ Եքին։ Հողը սկայնը պտանք հողը սկայնը պտանք ինձ խպում հանց։ Այյ։ Լավ չեք խաղում։ Լավ չկա չկա գոմի հատ։ Արդ սիչ վատ եք խամ, սիչ վատ հաշի ունեք։ Ուսկի ես 10 kill, 10 բան։ Այսինքն 8 kill, 2 assist էլի։ Քելը մի հատ է կանտրոլնի, լավ, Սերժան, դզեց։ Քանի հատ ենք հլը կանտրոլնի խաղալ։ Մի։ Կողը 2 assist։ Հը։ Так. Ինչն էր ինձ դզ, ինձ դզելեր են քբզը։ Մենակ ստե վեքտորի ֆանատներ չեն են էլի։ Ֆանատներ մի հատ։ Քբզն ինչ էր գրակում MK պատրոն։ Հա։ Ես միդ եմ գնում, հալա փոչան միդա ես ձախ։ Ես էլ լուտ եմ լնում։ Դե դու լուտ ես։ Վայքո ագրանակս իրան նշանակ էդ ինչով։ Կամպեն անում չեմ գյուգում ուղե։ Չէ հենա, էլ էլ վազում ա, պրոստը կարը մինը զաժատա։ Ահա, պատրոն չեմ վեկա։ Այ լոուեր։ Ռանատ բրե։ Նայս շոթ է դորս, սարս, սար։ Չպետի գնա։ Իրական դա դիսկովերը սպասում։ Ահա պետք որ բոտ։ Որի օրը սար։ Այ քո։ Գալա շատ դուք։ Ինչա կարաբին մեր։ Ելի ռոյին է կանում այն ու բերը։ Այ օրը սա։ Արը վրոդի լավ է սետկա սարկի սրան վիճը մերա։ Նա տուր եղ պերան մահան։ Են պահնա, ես մեղ է շտորը։ Լով, չէ լով չի չէ մեկը պե երևի։ Արդը սովորի սուտ։ Ես
Edon Mernel Zara Jess Malone. Կարող է դու ես լավ ոչ թե իրան։ Չէ, մեռացան։ Հա, իրա վիճակը ավելի վատ է, всё, սկարվ եկան։ Հպելեմ։ Այսի լավ է գլխին տվի։ Ամենա ձախից գալիս։ Նո, ախպեր դեպ եմ հողեր կպում ոգնեք։ Շտո արա, լավ եսի ոչ մեկ չի տեսը։ Եսի ոչ մեկ չի տեսը։ Բայ ոչ մեկ։ Ընգետ, ընգետ։ Հապեք դրան ոգշեն։ Հապել եմ մեկին։ Աղմեր մեծ խիշի վեր, բայտ եմ ուգում ջոգ է։ Մագազինը ստեղի դատարգում եմ վերեն չեմ ջոգում, ստեղել ռեգիստրացիա է պրոպ։ Ման բոզ ու իրան ինքը կես։ Աշտը ձևա։ Աղա սիրելի գրանատ։ Հապել եմ, հապել եմ։ Այկո, բիտի ալովա։ Low eight, a well better link yonke. Oh, it's a map. Pala me. Pala. Ah, it's a couple of small one. Change your energetic better. Անես շպրիտ։ Հապել եմ, հապել եմ, հապել եմ իրանց բանք։ Հավասար բանք։ Ես ում ամմոնցը։ Չէ ջոգի, ահա բանի մեջ են, կանտեյների կարմիր։ Մամբոզախ, մամբոզախ, լոգը։ Մտավ ցենտր, բայց վերեն բրոնի կասկա չկա սաղց։ Գեր չեմ ասում վաբշը չկային նկատիվում, վերեն վերեն։ Բայ օրսոր է, որը իրեքով իրար կող կայնած եմ բոտիպ է։ Սնայպը խոլի եմ։ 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 Սենտր լրվը։ Մեկին խպեցի մեջ։ Ավել չո։ Սնայպը խոլի ե Արա կարդին զենք մեկանը պատը չվազիկ չէ։ Շորերին նայյա եղ։ Չնած։ Մեջը կա։ Հպեցի էտ անդեր կարը։ Ես ապնում եմ դուք խպում եք էլի, հինգ ասիստ ունեմ արդեն։ Թուլ չեր բայ։ Բայ հորը սար։ Արդե իրանք իրեր հետ են խաղ, մեկ եք միատ իրար հետ խաղանք էլ։ Կել։ Մեկ։
хотя это такая. Ара вон саха пум сенс, ора саре. Бегаро. Ле кампенс тнем, порцем кампенс оф хам, ла. Чи джоги ба до инчо ва ирха? Клюша. Ахи маре. Это мега. Лаве кара. Амер. Ахпер. Лав, ангер, ахпер. Эсорва PUBG Lite стрима эскана. Գհանդիպենք մի ստրիմին, ինչի մեր կարև շիվո կրնի ութանց կեսոտ գտա էրպե, ու դավայցի ժողս, ջի, մինչ մի ստրիմ։